Բարի լույս։ Բարի լույս։ Ես ուր է Անդրեն։ Դեռ պառկած է։ Աստված եմ կանչում, որ չվերկենա։ Բա ո՞վ կգնա Սանդրոյին բերելու։ Վայ, մոռացել էի։ Դե շուտ գնա արթնացրու, թե չէ մինչև տեղ հասնենք Սանդրոյին հիվանդանոցից դուրս կգրեն։ Երեկ քեֆ է արել, հարբել է, վեր է ընկել, այդպես էլ մնացել է։ Էս Գամ, ես եկամ։ Էս ձերու, ձերու։ Անդրո, Անդրո։ Վայ, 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 վայ։ Եկած, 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 եկած։ Վայ, Այ, այ, չունենամ քեզ, հա, այդքան քնել կրի։ Այ, ոսկորը կոկորդումդ մնա, հա, ինչ ես գոռում, չթողիր մարդավարի երազս տեսնեմ։ Այ, հեն էլ ինչ երազ, ինչ երազ, գունավոր հեռուստացույց, ոնց որ, հա։ Օր ցերեկով ինչ երազ։ Այ, ինչ երազ, հրաշք, հրաշք։ Երազիս տեսա։ Հա։ Մի Թոմ, դու մեռել էիր։ Հա, ես էլ քու քելեխն էի ուտում։ Չունենամ քեզ։ Էդ ես քո քելեխը պիտի ուտեմ։ Առանց ինձ ինչ պիտի անես, ինչ, ինչ, ինչ։ Էй, ձունգա խելքիդ, հա։ Քելեխին այնքան սիրուն կնիկներ կային։ Կանգնելու մտածում էի, թե որ մեկին աչքով անեմ։ Աչքը դուրս գա, հա, աչքը դուրս գա։ Բա որ աչքս դուրս գա, այդ սիրուն ծիտիկներին ով պիտի աչքով անի, հա։ Ամոթ է, դուդարը քեզ է սպասում։ Դուդարը ուր է տո։ Հա, հիվանդի մոտ։ Վահ, բարև որդիս։ Բարև։ Մոտիկ արի տո։ Վահ, բարև։ Բարև, Անդրո։ Լսիր, տղաս, դու այդ տեսակ երազներ չես տեսնում։ Հա, դե ասենք դու դեռ ամուսնացած չես։ Ինչու ես քան վաղ։ Ոնց է։ Հա։ Դուք ասացիք, որ շուտ գամ։ Օ, ես։ Հա, որ գնանք Սանդրոյին բերենք հիվանդանոցից։ Այդ տեսակ բան եմ ասել։ Հա։ Ինչ որ միտս չի։ Հա։ Ինչով ես եկել։ Ժիգուլիով։ Այ, շենի, դու ավելի լավ չէր, էշով գայի։ Ինչ, հանգիստ ապահով նստում ես, հանգիստ ապահով տեղ հասնում, ապահով էլ իջնում, էլի։ Է, տղաս, զգում եմ, որ իմ փեսան պիտի դառնաս, համա մեղքս գալիս է, զգիլես։ Բայց չի, իմ աղջկա նման աղջիկ կա, բայց պսակվողը բախտավոր կլինի, բախտավոր։ Բա զոքան չէ։ Հա, ինչ պակաս է, զոքան չէ, որ։ Բայց Դարբյան, հա։ Նախ առաջին կարգին աներ կունենաս, հա։ Երկրորդն էլ հենց որ ամուսնացար, աշխատավարձդ կբարձրացնեն։ Բարձրացնեն։ Հա։ Ինչի համար։ Ինչի համար։ Զոքան չի, վնասակարության համար։ Շուտ արեք, գնացեք հիվանդի հետ։ Հենց մատը ես նրա մասին եմ մտածում։ Նրա մասին։ Ո՞վ էր ասում, որ հիվանդանա։ Թող ամուսնանար։ Էն տեսակ հարստացու եմ ճարել։ Էն տեսակ հարստացու, ույ, շենի, ոնց որ կարմրաթուշ դեղ։ Վայ, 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 վայ։ Գնացեք, Դուդա, գնացեք, Դուդա, դրա լեզուն ասա, թող վիրաբույժը կտրի, որ մի քիչ կարճանա։ Լսի, դե գնա, դե գնա, ավտոյի տակ չգնա, թե չէ, երազս կիրականանա։ Прощай, Марго, дорогая, прощай, գնաց։ Վայ, գնացին։ Վայ, հիմա հիվանդին կբերեն, ես դեռ ոչինչ չեմ։ 4 տարի ես ինձ, երկու տուն ես մենակ, համ կերակուր պատրաստիր, համ լվացք արա, համ դրանց հաշտեցրու, իսկ դրանք կռվում են օրը 10 անգամ։ Բարի լույս, Մարգո։ Բարի լույս, քոշե։ Էս որ քամին է քեզ բերել մեզ մոտ։ Անցնում էի քո տան կողքով։ Էս հարևանից չես բերել։ Չէ։ Իսկ ամուսինդ տանն է։ Չէ։ Խնդրեց որ գամ։ Ասում է, Մարգոն էլ ասում է ուրախ կլինի։ Նա երևի քեզ պատմել է մեր բռնած գործերի մասին։ Հա։ Հա, պատմել է։ Բայց նրա պատմածից ով բան կհասկանա։ Այ, մի ներս արի, քոշե ջան։ Այ, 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 արի գնանք, քոշե ջան։ Այ, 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 նստի։ Ու մի պատմի տեսնեմ։ Էդ ինչ գործեր եք բռնել, հա։ Դե ինչպես ասեմ, ախր եթե գործը մենակ ինձ վերաբերվեր։ Յա, նա քեզ տուն է հրավիրել։ Հա, այսօր տուն։ Հա։ Շնորհակալ եմ։ Այսօր տուն է հրավիրել։ Իսկ նրա մոտ ձեր բանջարանոցը ամեն օր ինքս եմ գնում։ Ինչ սքանչելի տեղ է, փայտե տուն, աղմուկից հեռու, առուն կողքին։ Դե ինչ ասեմ քեզ, դու ինքդ ինձ լավ գիտես։ Հա, գիտեմ, հա, գիտեմ, բա ոնց գիտեմ։ Դե մի երեկո նստած ենք, լուսնյակ գիշեր է, սրտներս բաց ենք արել։ Իսկ քամին մեկ ելակի բուրմունք է բերում, մեկ ծաղիկների։ Ինչպիսի բուրմունք։ Հա, իսկ տուր ու դմփոցի բուրմունք չէր բերում քամին։ Ինչ է, այդպիսի բուրմունք էլ է լինում։ Լինում է, իհարկե լինում է։ Բայց ինչ դդմիկներ են հասունանում այնտեղ։ Իմ կարծիքով այնտեղ դդմիկներից բացի ուրիշ բաներ էլ են հասունանում։ Հա։ Մի օր հատուկ պետք է գնամ տեսնեմ։ Բայց դու չկարծես, թե ես դատարկ ձեռքով եմ գնում նրա մոտ։ Պայուսակումս միշտ 3 աստղանի կոնյակ է լինում, իսկ նրա ասելով, չորրորդ աստղն էլ ես եմ։ Մի սրան տեսեք։ Ասում է, 3 աստղից հետո, ասում է, չորրորդն ամենապայծառն է։ Այդ ինչ ես փնտրում։ Ցախավելը։ Ահա, ահա։ Սա ավել է, ինձ ցախավել է պետք։ Չեմ հասկանում, բայց քո բակը մաքուր է։ Երևի հարկ լինի որոշ բաներ ավլել այստեղից։ Հա, բա։ Յա, քոշեր, քոշեր, քո բոլոր ատամները տեղն են։ Գիտես, վերևի ատամներս տեղն են, բայց բայց ներքևինները բանի պետք չեն։ Հա։ Իսկ ինչու ես հարցնում։ Վախենում եմ, որ շուտով վերևիններից էլ զրկվես։ Աստված մի արասցե, դու որտեղից գիտես։ Զգում եմ։ Իսկ ինչ ատամներ ունեի։ Մարգարիտներ, բոլորը նախանձում էին։ Հա։ Հələ լեզուդ ցույց տուր։ Լեզու։ Հա։ Երկար է։ Դու ասում ես, թե երկար է, իսկ ամուսինը, թե քաղցր է, որի՞դ հավատամ։ Երկուսիս էլ հավատամ։ Հետո, երեկ աստղից հետո նա քեզ էլի ինչ էր ասում։ Փթերով քաղցր խոսքեր։ Դու, ասում է, այնպես ես ծաղկում, կարծես մարդու տալու աղջիկ լինես։ Մեզ, ասում է, միասին թողնել ուղղակի վտանգավոր է։ Յա, այդքան հեռու եք գնացել։ Հա, շատ հեռու։ Արի, ասում է, վայ։ Վայ, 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 վայ։ Քեզ ինչ պատահեց։ Իսկ իմ մասին չէիք հիշում։ Այ, հիշում էինք, իհարկե հիշում էինք։ Մեղք է նա, ասում է։ Յա, էդ ես եմ մեղք։ Հա։ Հետո էդ դու էիր ինձ խղճում, թե իմ մարդը։ Երկուսս էլ։ Հետո, էլ ինչ էիք խոսում։ Ասում է, ինչ ասեմ, ասում է, եթե դու համաձայնվեիր Մարգոյի հետ միասին մեր բակում ապրել որպես... Վայ! Ինչ է, սիրտդ է։ Սիրտս դեռ ոչինչ։ Վազեմ բժշկի հետևից։ Չի օգնի։ Իսկ գուցե ջուր։ Հարկավոր չի։ Իսկ, Մարգո ջան, ինչ անեմ քեզ համար, ինչ ես ուզում։ Ցախավելը։ Ինչ։ Ցախավելը տուր, դեսը տուր։ Ցախավելը։ Ցախավելը դեսը տուր։ Ցախավելը դեսը տուր։ Ցախավելը, ցախավելը դեսը տուր, ցախավելը։ Դե, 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 ինչու, անամոթ, անամոթ, մի բան մտեք արա։ Նույն բակում, իսկ նրան մտիկ արա։ Ո՛հ, սիրելի ամուսինս, ես ցախավելը քու գլխին եմ ջարդելու։ Կողքից դնեմ, որ ձեռքիս տակ լինի։ Մի դուք սպասեք, հա, ցախավել։ Կողքից դնեմ, որ ձեռքիս տակ լինի։ Մի սրան մտիկ արա, նույն բակում։ Մի սրան մտիկ արա։ Բարի օր, տիկին։ Ասում եմ, բարի օր, տիկին։ Ներեցեք, Ադրոն տանն է։ Գուցե քեզ Սանդրոն է պետք։ Սանդրոն է, բայց սկզբի համար Ադրոն։ Ներեցեք, դուք որի կինը կլինեք։ Ամոթ չի հարցնել, դու ով ես։ Ես։ Սոսակից։ Անունս Բիբո է։ Ախ, նոր աշխատող եք, հա։ Անցյալ տարի իմ թոշակի համար գնացի, այնտեղ Դարյանն էր։ Շնորհակալ եմ նրան, շատ լավ մարդ է, շատ։ Նրան տեղափոխեցինք, հա, մինիստրություն։ Հա։ Ոյ, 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 զարմանում եմ էս մեր կարգերին, է։ Հենց որ մի կարգին մարդ են տեսնում շրջանում, իսկ իր ուղարկում են քաղաք, իսկ իրենց անպետներին բերում են մեզ մոտ։ Լսիր, դու որտեղից ես։ Ես։ Հա։ Այդ անպետ, քաղաքից եմ։ Քաղաքից։ Հա։ Հա, հա, ներս արի, արի, համեցեք, արի, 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 շոգել ես, չաղ մարդ ես, հոգնած կլինես։ Մի հատ սառը թան տամ։ Չէ, չէ, Նստի, նստի, համեցեք։ Ահա, ահա, արի, արի քեզ մի հատ սառը թան խմեմ։ Լսի, Դարյանին որ նայես, իսկական տղամարդ է, իսկական տղամարդ։ Իսկ դու ոնց որ ղասաբլ ես։ Տիկին, դուք իզուր եք այդպես կարծում։ Ինչ է։ Ես 4 տարի կոնսերվատորիայում եմ սովորել։ Հա։ Հա։ Է, սովորեցիր։ Մի հատ, մի հատ Ինչ, ինչ։ Թան խմի։ Չէ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ինչ պիտի Սովորեցիր։ Ինչ է, ինչ Կոնսերվա սարքել։ Կոնսերվ։ Հա։ Տիկին, այնտեղ ոչ թե կոնսերվա սարքեր են սովորեցնում, այլ երգել։ Ոյ, քորանամ ես, հալա երգում էլ ես։ Վա, ինչի՞։ Վա, շունչդ հերիքում է։ Ինչ շունչ, տիկին։ Ախր, երգելու համար հարկավոր է այ շունչ առնել։ Օրինակ, այսպես։ Սիխվարուլի, սիխարուլի, սիխվարուլի, սիխարու։ Վահ։ Հիմա հասկացա՞ր։ Հասկացա, հասկացա։ Այսպես։ Երևում է, երևում է ժամանակին լավ ձև եք ունեցել։ Հա, երգել եմ ժամանակին։ Գիտեք, շատ լավ։ Ասում եմ, կիրակի օրը գամ, միասին երգենք։ Հա? Ի՞նչ։ Վայ, երգենք, ասում եմ։ Երգենք։ Ի՞նչ։ Հա։ Հա, կիրակի օրը արի։ Մենակ չմոռանաս, հետդ երեք աստղանի կոնյակ կբերես։ Կոնյակ։ Հա, չորրորդ աստղն էլ ես կլինեմ։ Կգնանք գետափին, կնստենք դդմիկների մոտ ու կերգենք։ Ինչ եղավ, տիկին։ Տիկին, ինչ եղավ։ Վայ։ Այ, էս ցախավելը ես իմ մարդու համար եմ պահել։ Սանդրոյի համար։ Ի Անդրոյի։ Անդրոյի։ Ախր ինչի է, ինչի է։ Այնքան բարի է, սրամիտ։ Հա, վերջերս էլ դիմում էր բերել ինձ մոտ։ Բաժանվելու դիմում։ Ախ, ես քու քյարթար գլուխը թաղեմ։ Ահա դրա չորացած ծնկներին որ խփես, ձենը կլցվի հինգ վերստի վրա։ Ուզում է բաժանվել, ասա։ Ինչ բաժանության մասին է խոսքը, տիկին։ Նա թոշակի համար էր դիմել, թոշակի, հարևանի Սանդրոյի թոշակի։ Թոշակի։ Դե թող ինքը ավելի լավ է նա իր թոշակի մասին մտածի։ Ինձանից 10 տարի մեծ է, ամա ես ստանում եմ, ինքը չէ։ Հա, գուցե ստաժը չի բավականացնում։ Ինչ ստաժ։ Վայ, աշխատանքային։ Հա, նրա ստաժը երկու աշխատանքի բավականացնում է։ Համ կոլտնտեսային, համ էլ բանվորական։ Պատերազմում են եղել։ Վահ։ Հա, չորսը շքանշան ունի, չորսը մեդալ։ Ուրեմն, կռվել է։ Կռվել է, արտասահմանում էլ է եղել։ Վահ։ Երանի չվերադառնար։ Էլի, ախր ինչու եք այդպես խոսում, այդպես լավ, անուշ մարդ, ինչ է։ Ախր, արտասահմանից վերադարձողները լիքը ճամպրուկներով են վերադառնում։ Իսկ նա եկավ դատարկ ճամպրուկով, դեռ վրան էլ տկլոր կնանիքի նկարներ։ Էդ ինչի ես ծիծաղում։ Ոչինչ, ոչինչ։ Ներեցեք, տիկին, էդ ճամպրուկը հիմա որտեղ է։ Փոխեցի օճառով։ Ափսոս։ Վայ։ Ոխեմ գլուխդ։ Վայ, վայ։ Եկան, եկան։ Դու զբաղեցրու Սանդրոյին, թոշակի մասին խոսիր, ես իմ մարդու դատարկ տանը կտես։ Ասում, ասում, հա։ Դուք իսկապես ուզում եք ծերուկին ցախավելով դիմավորել։ Ծերուկին։ Այդ ծերուկները գիշերները գետափին աստղիկներ են հաշվում։ Հա։ Երևում է խանդը լուրջ բան է։ Չէ, ես էստեղ ավելորդ եմ, գնամ զգուշացնեմ։ Հա։ Տեսեմ, թե չէ։ Լսի, գուցե փոշերը հնարում է, հա։ Չէ, իսկ ինչու էր առավոտյան իմ երազում իմ քելեխն ուտում, հա։ Չէ, պետք է ծեծել, էն են ոնց, պետք է ծեծել։ Մարգո, Մարգո։ Դե, վա, դե, վա, վայ, վայ, դիմը թորոնամ, ես էլ դու ես, վայ, թորոնամ, ես այ քեզ մարդ, ոնց պիտի երգես, վայ, ես մի քեզ համար ջուր կբերեմ, հիմա ջուր կբերեմ, վայ, թորոնամ, ես քեզ մարդը ոնց երգես։ Վախ, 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 գլուխս, վախ, վայ մե, վայ մե, վայ մե, վայ մե, վախ։ Բիբո, վախ, ինչ է, ստոպ, հա։ Վախ, վայ, շենի։ Հեչ, ջուրը բերեմ, բերեմ, Բիբո ջան, վայ, թորոնամ, ես խեղճ մարդ։ Եկար։ Հա։ Սախավելը տեղը դիր։ Հետդ լուրջ խոսելու բան ունեմ։ Արի խոսենք։ Արի։ Արի խոսենք։ Լսիր, դու ինչ ես այդ օտար մարդու վրա հարձակվել, վայրի կատվի պես, հա։ Վրիպեցի, քեզ էի նշան բռնել։ Իսկ Քոշերը։ Դա էլ էր վրիպում։ Թող նա շնորհակալ լինի, որ ողջ է մնացել։ Հետո նա ե՞րբ է քո ճամփի կանգնել, ե՞րբ։ Ինչ։ Հա։ Ես։ Հա։ Ուրեմն դու չգիտես, հա։ Իսկ գիշերները գետափին դդմիկների մոտ ովքեր էին աստղեր հաշվում։ Վայ, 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 Աստված, վայ, վայ, զարմանում եմ, թե Աստված կանանց ինչի է գլուխ տվել։ Երևի նրա համար, որ մեջը ադի բուդի լցնեն։ Տո, երկու շաբաթ է տանջվում եմ։ Ասում եմ, մի կերպ համոզեմ, հարևանի Սանդրոյի հետ բերեմ ամուսնացնեմ։ Սանդրոյի հետ։ Չէ, բաբոյիս, բա ով։ Սանդրոյի հետ։ Հա, ասում եմ, քեզ հետ հաշտ ու խաղաղ մի բակում կապրեն, ուզում եմ հոգսերից քեզ ազատեմ, դու մի հարված։ Վայ, չարը տան։ Մոտիկ արի, մոտիկ արի։ Այս անգամ կմշտի ու վերջ։ Այս անգամ կմշտելով դու չես մտի։ Մոտիկ արի։ Դե լավ, քեզ ձեռս կգնա խփի։ Ես համարձակվում եմ։ Եկար, Եկել եմ, եկել եմ։ Արի, Սանդրո ջան։ Այ, Անդրո, զենքդ ցած գցիր և մարդավարի բարևիր, թե չէ ուրախ չես, որ տուն եմ եկել, հա։ Հա։ Կնիկ, շնորհակալություն հայտնիր սրանից։ Իմացա՞ր, դու էլ ինչ մարդ ես։ Հիվանդ ես, տեղումդ պառկի էլի։ Ինչ ես վրաս դուրս գրվելու անհայտացի։ Այն մարդ։ Ո՞նց։ Մարդուն մի բարև, բարև ասա հետո էլի։ Դու տարի հետ։ Գնա, քո Ուշ մարդ չկա։ Բերան բաց արի։ Դու տարի հետ եկանք մեքենայով քո հետևից։ Արդեն համբարձվել էի։ Մեքենա միասին մի սա է։ Հա։ Վա, հարևան, բարեկամ, եկել ես։ Մեջը գլխի ընկավ։ Արի, մի քեզ գրկեմ։ Օ, այս ում եմ տեսնում։ Բա ես ում եմ տեսնում։ Այ, շենի, Տիրի, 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 այ, շենի։ Նստի, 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 մի տեսնենք, բժիշկները ինչ են ասում։ Քո առողջության մասին, մի նստի, նստի։ Ասում են, լյարդումս ավագ կա, երիկամներումս քար։ Վահ, հա, ես էլ ասի, որ մի քանի տախտակի կտոր էլ գտնեմ, սկսեմ նոր տուն կառուցել, հա։ Լսի, լսի, իսկ ծածկասալիկներ չխոստացան գտնել։ Չէ, չէ, ասում են, միս չուտես, գինի չխմես։ Վահ, վահ, լսի, էդ ասողը տղամարդ էր, թե կին։ Կին էր։ Դե իհարկե, իհարկե, տղամարդ էր, տեսակ հիմար բան չի ասի։ Յուղոտ բան չի կարելի, ձու չի կարելի։ Այո, իհարկե, իհարկե, ամառը յոնջակ էր, ձմեռը սիլոս, ջուր կարելի է, չէ՞։ Միայն եռացրած։ Օդն էլ տաքացրած։ Վայ, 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 այդ բժիշկները, զարմանում եմ դրանց վրա, գիտես։ Առաջ հիվանդը որ սկսում էր ուտել, ասում էին առողջանում է, իսկ հիմա միայն մի բան կլսես՝ արև, օդ և ջուր։ Ինձ արևի տակ էլ չկար։ Վահ, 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 ինչ է, դու գիտես ինչ, արի, արի, վեր կաց, վեր կաց, վեր կաց, արի, արի, արի գնանք, արի գնանք տուն, արի, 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 արի։ Չէ, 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 ինչ։ Միս չեմ ուտում։ Ոչինչ, ոչինչ, ես կուտեմ, դու ատամներդ կքչփորես։ Չէ, չէ, բաժակ էլ չեմ վերցնի ձեռքս։ Իմ ձեռից կխմես, արի, լավ, արի։ Անդրո, հա։ Այստեղ հովին նստենք, հա։ Ինչի՞։ Իմ տունը կտուր չունի։ Չէ, քեզ հետ լուրջ խոսելիք ունեմ։ Հա։ Դե որ այդպես էլ նստենք։ Համեցեք։ Անդրո, հա, ես քեզ լսում եմ, ասա։ Ես քեզ հետ կարող եմ լուրջ խոսել։ Սպասիր, ես քեզ հասկացա։ Դու ուզում ես ամուսնանալ, հավանություն եմ տալի, հարսնացու էլ աչքի առաջ ունեմ քեզ համար։ Հա։ Ուշքի եք, մարդ։ Իմ ինչ ամուսնանալու ժամանակն է, դու որ իմ տեղը լինեիր կամուսնանայի։ Վայ, շենի ճիրիմ է, ոչ մի վայրկյան չէի մտածի, ես այդ բախտը չունեմ։ Սիրուն կնգա հետ ոչ մթնումը կմնաս, ոչ էլ կմրսես։ Էպես է խոսում, կարծես թե իր կնգանը ամբողջ օրը փշի-փշի է անում։ Անում եմ, անում եմ, էս նոր կնգաս էլ փշի-փշի կանեմ, կսիրեմ, կփայփայեմ։ Ինչ, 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 ինչ։ Նոր կնգադ կսիրես ու կփայփայես։ Մարգո ջան, վայ, իմ օրու արև, իմ կյանք, իմ լուսնյակ, դու էստեղ վաղուց էիր էստեղ։ Էդ ինչ Հազա կնգա մասին էիր խոսում։ Էդ ինձ ես հարցնում։ Չէ, հոռոմ մի պապ։ Ավելի լավ է վայ, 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 վայ։ Վայ։ Խոսքը քո մասին է, էլի, ասում եմ, Մարգոն 100 տարեկան կլինի, համատեստողը կասի, ոնց որ թազա հագաս։ Մի հատ տեսնեմ, հələ մի հատ ասա տեսնեմ։ Էս ձեռիս մեջը ինչի ա քոր գալիս։ Հա, փող պիտի ստանաս, Անուշիկս, փող։ Փող։ Վայ, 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 վայ։ Մարգո։ Ափսոս էստեղ մարդ կա, թե չէ ձեռիցս չէի պացնել։ Սանդրո ջան, կարկանդակները պատրաստ են, սառչում են, հա։ Հա, Մարգո, հա։ Դու գնա, հիմա մենք կգանք, հա։ Մի քանի խոսք եմ ասելու սրան։ Այ, Մարգո ջան։ Մաթի լեզուն է, հա։ Տես, որ գլխիդ մի օր օյն չբերի։ Հա, լավ, լավ, լավ։ Ասա, ասա, քու երկու խոսքը լսում եմ, ասա։ Անդրո, Աու։ ես ուզում եմ ասել, որ մենք ջահելներ չենք, չէ՞։ Այո, մենք արդեն վաղուց հասունացած տղամարդիկ ենք։ Էլ որ ճիշտն ասեմ, Անդրո, իսկի տղամարդ էլ չենք։ Այո, վահ, վահ, ոնց թե տղամարդ չենք, բա ինչ ենք, որ տղամարդ չենք, հա։ Չէ, չէ, դու չպետք է այդ բժիշկների հետ կապվեիր։ Ուզում ես քաղաքացիներին նմանվել։ Ախր նրանք 40-ը չբոլորած ոտի վրա չեն կարողանում կանգնել։ Դեմքները կանաչ, ոնց որ սագի ձու։ 7 ժամ աշխատանքի, 4 ժամ խորհրդակցությունում, 4 ժամ էլ հեռուստացույցի առաջ աթոռի վրա վեր ընկած, էլ տղամարդ կմնա։ Հələ զարմանում են, որ կնիկները իրանցից բողոքում են։ Իսկ ես ու դու, փառք Աստծու, ինչ է որ, ահա, ողջ եւ առողջ նստած ենք, ոչ քամուց ենք վախենում, ոչ արևի տակ այրվելուց, ոչ էլ անձրևի տակ ընկնելուց։ Էլ տղամարդը ոնց է լինում։ Է, դու չես ձանձրացել։ Ինչից։ Գլուխ գովելուց։ Ասված է, Հա։ 60-ը որ լրացավ, կրակդ մարիր։ Սպասիր, սպասիր, դու մոռացել ես։ Երբ որ ես ծնվեցի, հայրս 60 տարեկան էր։ Իսկ երբ եղբայրս ծնվեց, հայրս 100 տարեկան էր, 126 տարի ապրեց, բոլոր ատամները տեղում էին։ Հի, դե քո, դա քո հայրը։ Հա, ասենք Իսկ ճիշտ է։ 70 էլ չկան, ոչ մի ատամ չի մնա։ Ապա տեսնեմ, չէ, չէ, մի երկու հատ կա։ Դե մի երկու։ Մեր Անդրո, Հաջեն։ Է, հնձելը դժվար է։ Հա։ Էլ թափ առնել չեմ կարողանում։ Հա։ Այսօր էլ հիվանդանոցից վերադառնալիս կանգնեցի եգիպտացորենի սարտի մոտ, սիրտս լցվեց, Անդրո։ Վահ։ Էլ չեմ կարող նրանով զբաղվել, չէ, չէ, չեմ կարող, չեմ։ Չէ, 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 կզբաղվես։ Չէ, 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 ես ասում եմ, կզբաղվես։ Չեմ կարող։ Կզբաղվես։ Ես որ ասում եմ, էլ մի հակառակ։ Չէ, պետք է հակառակվեմ։ Չէ, ինքը մի հակառակին, որովհետև ես Պետք է քեզանից հակառակվեմ։ մեծ եմ։ Վա, եթե բանը տեղ հազավ է, ես եմ քեզանից մեծ։ Ոչ, ես եմ մեծ ամբողջ 9 օր։ Սպասի, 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 դու մոռացել ես, որ դու ծնվել ես 7 ամսական, իսկ ես լրիվ 9 ամսական, օր պակաս։ Վահ, Հələ մի ոտքերդ բարձրացրու, բարձրացրու, բարձրացրու։ Ինչ է։ Բարձրացրու, բաց, այ, այդպես, մալադեց։ Ինչ է։ Ահա, այ տես ինչ է, ահա, ամբողջ բակս կեղտոտել Էդ ինչ ես Ավազներդ եմ հավաքում, թափվում է, բժիշկները ճիշտ են ասել, դու ավազ ունես։ Դե, այ, ու սրա վրա մի զայրացիր, հա։ Դա, Հա։ քեզ այդ գլուխ դնողը քեզ մա խելքը հետ կտա։ Բա։ Սանդրո, Սանդրո, ուր ես գնում։ Եկր, հանակ, հանակ եմ անում, այ մարդ, ինչ ես դու էլ է կատվի պես ֆշշացում ոնց որ շան վրա։ Մի Ինչ էլ ես։ խնդրի չեմ մնա։ Դե գնա, գնա նստի քո այն դատարկ տան մեջ ոնց որ փքված պիպու։ Դա դու ինչ ես, մի քեզ նայի, Ոյ։ ոնց որ օգոստոսի աղվեսին ես, բուրդը թափել է, կաշիդ ոսկորդ է մնում։ Տոխո քեզ նման փորումս քարեր չունեմ հավաքած։ Դա ոչ թե քար, այլ ավազ, հիմա Այն կշտում երիկաներու տեղ խիճ ես հավաքել։ Ավազ է, այ, բայց ավազ, ավազ, ինչ ես, իմ բակը դուրս է, դուրս է իմ բակը։ Այս իմ բակն է, այ, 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 ցույց տամ, էդ իմ բակն է, այ, այ սահմանը, այստեղից։ Այ, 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 դու իմ բակն ես, այ, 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 իմ բակն ես, հա։ Առ, քեզ, սա իմ բակն է, հա։ Այ, Հա, ինչ։ Դե հերիք է դրել, զահլատարար արդեն քո ավազներով, դե մոռացել ես, ինչից է աչքի շաշաշը։ Նրանից որ անընդհատ ցցված ես աչքիս առաջ, Ո, հա, ինչ։ Ժլատությունից, Վայ, հա, վայ։ մոռացել ես, Հա։ հարսանիքի ժամանակ, հումաղայքը ռեժիմի պես ձգեցին, ձգեցին, բաց ընկած աչքը շաշաշը։ Քորա մի սրան տես, դու գնա քանի գլուխը չեմ պոկել, սրամտում ես, հա։ Դե որ այդքան սրամիտ ես, թոշակիդ հարցը լուծեիր, էլի։ Բա, դու ստանում ես։ Իմ ավազները հələ չեն թափում։ Դե, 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 իմ ավազները թափել, հեռացիր իմ բակից։ Հա, էս իմ բակը, թոկած, առ դու Թափում է, առ, թափում է, արի, արի, թափում է։ առ, առ քու թոկած, առ կապի, երևի ես քու բակը չեմ էլ մտնի, կապի տեսեք մեզնից ով կփոշմանի։ Այ, շլտիկ, շլտիկը դու ես, իշի մեկը։ Վայ, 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 էլի, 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 ամոթը վերջ տվեք։ Մարգո ջան, վաղուց է իրար չէինք տեսել, ուղիղ եմ ասում, հարևան։ Հա, շատ ուղիղ ես ասում։ Ոնց որ ծուռ փայտի ստվեր լինես։ Ամոթ է, ամոթ է, Մարգո, ամոթ է, Սանդրո։ Մարգո, սիրելիս, գիտես չէ, որ մեր երկուսին էլ մի կաթսայի մեջ եփեն, էլի մսաջուրը տարբեր կլինի։ Սանդրո ջան, ամոթ է, ամոթ է, էս պարանը մի կապի։ Ախր հարևանները հենց էս պարանը տեսնում են, գիտեն, որ երկուսով կռվել եք, ամոթ է, մի խնդրի, Մարգո, Սանդրո ջան, մի ամոթ է, հաստատ մի խնդրի էլի, Մարգո, մի խնդրի։ Խնդրում եմ, խնդրում եմ իմ խաթեր համար, թե ինձ սիրում ես, Սանդրո ջան։ Էլի խառնվեցի՞ր։ Հա, քո խաթեր համար մարդու թույլ տեղից բռնել։ Ամոթ է, ամոթ է, ամոթ է, պարանին վերջ տուր, էլի, վերջ։ Այ մարդ, այ մարդ, հիվանդ մարդու հետ այդպես կխոսես, ներողություն։ Չեմ խնդրի։ Ասում եմ քեզ ներողություն։ Չեմ խնդրի։ Հա։ Հա։ Չես խնդրի։ Չէ, չեմ խնդրի։ Դե լավ։ Հա։ Էլ հետը չեմ խոսի։ Մարգո ջան, Մարգո ջան։ Ներողություն։ Սանդրո ջան, ներողություն։ Դե, դե լավ, լավ։ Հա։ Այո, դե հենց։ Իսկ ես գնամ սեղան պատրաստ։ Դու գնա, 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 Մարգո ջան, գնա։ Այ մարդ, թե ես ինչի եմ էս մարդուն էսքան սիրում, այո։ Դու ի՞նչ։ Չէ, Հռոմի պապի։ Ոնց որ շունը փայտի։ Ոյ։ Չես հավատում, հա? Չէ։ Չես հավատում։ Չէ, չէ, չեմ հավատում։ Այ հիմի կգնամ քո բժիշկների մոտ։ Կիմանամ, թե ինչքան ավազ կա մեջդ, թե մի գրվանքային եղավ, երկուսը կուտեմ ուղիղ թերեքից, հա։ Վայ, Անդրո, մի կեր։ Չէ, պտի ուտեմ։ Մի կեր։ Չէ, ինձ մի Անդրո, մի կեր, հա։ Չէ, պտի հա, ուտեմ։ խնդրում եմ, Չէ, մի կեր, պտի ուտեմ, չէ, մի կեր։ Ուտելու եմ։ Մի համոզվիր, պտի ուտեմ։ Անդրո, Ինչ է, ասա։ Անդրո, դու գիտես չէ, որ քեզանից ավելի մոտ մարդ չունեմ։ Հա, դրա համար էլ ուզում եմ վերջին ցանկությունս քեզ ասել։ Ինչ վերջին ցանկություն, չեմ հասկանում։ Անդրո, Հա։ մարդուն հիշատակը հարգելու համար, հարգանքը պատիվ տալու համար նրան վերջին ճանապարհում, հրաժեշտի ճանապարհին լավ են ճանապարհում, չէ՞, հարգանքով, չէ՞։ Ինչ հրաժեշտ, ինչ մարդ, ում մասին է խոսքը։ Խոսքը իմ մասին է։ Հա, Անդրո, հա։ հա։ Դու պետք է ինձ ճանապարհ դնես մեր սովորույթի համաձայն կովկասյան ձևով։ Ձեզ, էլ ինչ կասես։ Անդրո, դու պետք է բարձր ձայնով լաց լինես, այնպես պետք է խոսես, որ բոլորը լաց լինեն։ Հա, լավ, կխոսեմ, լաց կլինեն, հետո։ Համ էլ փողային նվագախումբ, հա։ Հա, Սանդրո ջան, մենակ թե դու մեռի, ես երկուսը կբերեմ։ Համա գիտես, էդ փինաչիները ֆալշ են նվագում է, հարմոնը ավելի լավ չի։ Չէ, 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 հարմոնը չեմ ուզում, քեզ համար պահ։ Լավ, հարմոնը պահեցի ինձ, էլ ինչ կհրամայես։ Դու պետք է Հա։ լաց լինես։ Ես։ Բարձրաձայն, Հա։ ողբաձայն, հա։ Հա, բարձրաձայն, փորձեմ։ Հա, հա, փորձիր, հա, Հա, փորձիր տեսնեմ, հա։ Հիմի։ Հա, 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 հենց, Ախր, հենց։ սիրելիս, դու դեռ հանգուցյալ չես, չէ՞։ Է, Անդրո, Հա։ որ հանգուցյալ լինեմ, չեմ տեսնի։ Ուշ կլինի։ Է, հիմի էլ շուտ է։ Չէ, չէ, չէ։ Դե ընկեր ես պիտի փորձես, հա։ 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 Լավ։ Մի փորձ արա, հա։ Լավ։ Հա, դե որ այդպես է։ Հա, պարկի, պարկի։ Հա։ Ահա, պարկի։ Այդպես։ Աչքերդ փակի, մի շնչի, էս էլ պայի։ Այդպես, ապրես, շատ լավ է։ Աչքերդ փակի, չշնչես։ Ահա, ապրես, շատ լավ է։ Ահա, էս արես։ Ա, չշնչես, հա։ Այդպես, պարկի քեզ համար, խելոք, հանգիստ, պարկի, ահա։ Ահա։ Էդ ինչ ես փնտրում։ Թերթի վերջին էջն եմ նայում։ Ինչի՞։ Մահախոսական եմ փնտրում, քոնը, ասում եմ, հանկարծ թյուրիմացություն չլինի։ Գտա՞ր։ Չէ, էս թերթում չկա։ Երևի պատի թերթում լինի։ Չէ, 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 պատի թերթում չեմ ուզում։ Պատի Սպասի, թերթում սպասի, այդ որտեղ ես տեսել, որ հանգուցյալը վեր խոսի։ Պարկի։ Պարկի։ Այ, ապրես։ Սպասի, այդ ոնց է շնչում։ Ոնց է փորդ 3 կիլոմետր բարձրանում իջնում։ Մի շնչի, մի շնչի ապրես, այ այդպես։ Ահա, ահա։ Իմ մահախոսականը։ Բարի մարդիկ, սովորաբար հանգուցյալի մասին միշտ լավ խոսքեր են ասում։ Ես էլ կուզենայի լավ խոսքեր ասել, բայց չեմ կարող ստել։ Բթամիտ էր, բթամիտ էլ էր։ Դա ծաղրեին հիշատակի հանդեպ դավաճանի մեկը, դավաճան, դավաճան ցնդած պարավ, քեզ ոչ թե այն աշխարհն է գնալ հարկավոր, այլ քեզ հարկավոր է ամուսնանալ։ Վաղը կգնաս աշխատանքի, մյուս շաբաթ կգնանք խնամախոսության։ Խելառությունը միջից է դուրս կգա։ Դավաճան, ուր են թոկը։ Քու թոկը։ Ուր են թոկը, դավաճան։ Առ քու թոկը, առ, առ քու թոկը, կապի։ Ուր են թոկը, ուր են թոկը, դավաճան մեկը, ես քեզ մոտ չեմ գա, տեսնենք ով կփոշմանի, կապի, կապի, կապի։ Շլտիկ սատանա։ Շլտիկը դու ես իշի մեկը։ Ախր ես ես մարտունության խելք սովորացնել չի սովորում։ Սրանք Ինչ սիբիր ասես հավաքել ես, թորիկներ։ Ցամալի մի ասես, Սանդրո։ Արգո։ Վայ շենի, այ Սանդրո, Աստված տա քեզ կախեն էս թոկից։ Մարգո, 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 Մարգուշինկա։ Այս ինչ է այսքան շուտ։ Շուտ։ Դու որտեղ էիր։ Խանութ, որտեղ պիտի լինեմ։ Քեզ չասացի ոչ մի տեղ չգնաս, սոցապից Բիբոն պիտի գա։ Սպասեցի, սպասեցի, չեկավ, ես էլ գնացի։ Խանութ խալաթով։ Դες դու։ Ա, քեզ քանի անգամ ասել ֆերմա մի գնա։ Թոշակ ես ստանում։ Քեզ ինչ է պետք։ Փող, հա։ Ի փող։ Ֆուզայը երեխան է հիվանդացել, դարյան դեն վատ է զգում, պետք է օգնել։ Իսկ դու փող, հա փող։ Դե արի, արի լվաց։ Լսիր, մարդիկ հազար բան կարող են մտածել, կասեն ագահ են։ Լվաց։ Հետո Սանդրոյի մոտ էլ անհարմար է, չէ՞։ Կկարծի, թե իրանից խուսափում ենք։ Հա, իսկապես նա ուր է, վաղուց է նրան չեմ տեսել։ Չի երևացել, չէ։ Հա։ Դաշտից տուն չի գալիս։ Դու չգիտես, նրա եգիպտացորենը ինչ վիճակում է։ Ուրախանալու բան չկա, մոլախոտերը խեղդել են։ Վայ, խեղճ մա։ Խեղճ, խեղճ, ով էր ասում նրան, որ լեզվին զոր տա։ Ասում է, այս տարի ավելի շատ բերք կստանամ, քան անցյալ տարի։ Հետո հիմա էլ մոլախոտերի ձեռը կրակն է ընկել, կռիվ է տալիս։ Էն մարդը շատ գիտեր, որ պիտի հիվանդանոց ընկնի։ Մի երեսն էլ լվա է, երեսն էլ Դե առավոտը լվացել եմ խոսում, ու իրի տակ չէ։ Վայ, լավ է, վայ։ Ոй, չունենամ քեզ, հա, չունենամ։ Լսի, լսի, անհարմար է, հերիք է, կռիվ անեք։ Հարևանները հենց տեսնում են էս թոքը ձգված, արդեն գիտեն, որ Անդրոն ու Սանդրոն կռվել են։ Անհարմար է, Դու էլ ասա, թոքը լվացքի համար է։ Հա, լսիր, հիմին շորեր բեր կախտու, այ վաղտը տեսնենք ինչ պիտի ասեմ։ Ով քու գլուխ։ Դե ինչ որ ասում եմ, լսի, շուտ արա։ Դեր ասում եմ։ Վա։ Հազար գործ ունեմ։ Ահա, այ այսպես լավ է։ Ահա։ Վայ, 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 Անդրո։ Ինչ է։ Հարևանդ է գալիս։ Վա, վա, ինչի էսպես շուտ։ Ինչի՞։ Լսիր, չեմ ուզում, որ Բիբոյին տեսնես։ Հա։ Չեմ ուզում, որ ինքը Բիբոյին տեսնի։ Հա, դու գնա, դու գնա, դու գնա, հա, հա, դու գնա։ Հա։ Խոսեմ հետը։ Չէ։ Մեղավորը ինքն է, թող ինքն էլ խոսի։ Խոսեմ հետը։ Չէ, չէ, որ ինքը հաղթող դուրս գա, չեմ խոսի, թող տանջվի։ Էս ինչ, էս ինչ։ Ուզում է, որ հետը վեճի բռնվեմ։ Չի ստացվի։ Մարգո! Մարգո! Ինձ ես կանչում։ Հա, հա, Մարգո, Հա։ Մարգո, Հա։ ամուսնուդ ասա, որ իր փալաս պլյուս էս թոկին կախ չտա, տեսնողն էլ կկարծի, թե Սանդրոն ծերացել է, ճոպանը պարանից չի տարբերի։ Հա, լավ։ Կնիկ, կնիկ, ասա քու էդ խելոք հարևանիդ, թե ում ինչ գործ է, հա, ինչը որտեղից են կախում։ Իսկ եթե նա ուզում է ինձ հետ խոսել, Հա։ թող երկու վկա բերի, մի ոչխար մորթի, մի տիկ էլ գինի առնի, այն ժամանակ կարող է պատահի, ես դրա հետ խոսեմ։ Հենց այդպես էլ կասես, կարող է պատահի։ Մարգո, Հա։ դու ասա քո ամուսնուդ էդ խելոքին, Հա։ որ ես այդ տեսակ բանի համար ոչ մի ոչխարի չեմ։ Հա, այ եթե ինքը ուզում է ինձ հետ խոսել, թող վկաներ կանչի։ Ոչխար։ Հա, դե։ Ասենք ինչ ոչխար մորթող է որ, պատմելու ժլատ է, պատմելու։ Լավ, համաձայն եմ, թող մի սագ մորթի, մի հավ մորթի, ճուտ, լավ մի ծի մորթի, հա։ Այն ժամանակ մենակ քո խաթեր համար նրա հետ կխոսեմ։ Այդպես էլ կասես։ Կնիկ, կնիկ, հայտնի դրան, Հա։ որ ես հաճույքով ցուլ կմորթեմ, մենակ թե նա ինձ հետ չխոսի, նա ինձ բոլորովին պետք չի։ Դա նա էլ ինձ պետք չի։ Եվ շատ լավ է։ Եվ շատ էլ Եվ լավ է։ Ես Դե, ինչ ես կրակի վրա յուղ լցնում։ Ես եմ կրակի վրա։ Հա, լսի, ժամանակ չունեմ, բեր բան ուտեմ։ Ես որոշ մարդկանց նման անբան չեմ, որ մոլախոտերը իմ դաշտերը խեղդեն։ Հա։ Դե մի դաշտ էլ ունենա, դդում է ու բողքա։ Լավ, հերիք է, հա, դու էլ պակասը չես, չես զիջում։ Արի, նստի, միասին զիջենք։ Հա, հա, Մարգո, հա։ Լսիր, դու ուզում ես այս մարդուն ինձ հետ նստեցնել միևնույն սեղանին, հա? Մարգո, Մարգո, ամուսնուդ ասա, որ ես ոչ միայն նրա հետ սեղանի շուրջ չեմ նստի, այլ միևնույն փռում եփած հաց չեմ։ Եվ շատ լավ է։ Եվ լավ է։ Եվ դրանով վերջ։ Ավելի լավ է։ Հերիք եղավ արդեն, հա։ Հա, հերիք է, հա, սրա տես հալա։ Ինձ հետ մի սեղանի չի նստի, մի հաց էլ չի կտրի։ Դե գնաց, Ամոթ է, գնաց, հերիք է ժամանակ տվել։ չունեմ, ժամանակ, Ոյ, չունենամ ձեզ, Ժամանակ չունենամ չունեմ, ձեզ, է։ հա, ոյ, չունենամ ձեզ։ Ոյ, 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 ես ինչ անեմ ձեզ։ Մի դրան տեսեք, մոլախոտերն ասում է։ Ա, ես էլ եկա քո տունը, այ, այդ քացախ, այնպիսի մի եգիպտացորեն արտացնեմ, որ ամեն մեկը իմ բոյին, չէ, մի քո բոյի, մի բոյ էլ ունենա, մի թիզ, հա, անունն էլ Անդրո, Անդրո, ինչ անուն է որ, մի տառն էլ պակաս։ Այ Սանդրո, ինչ եմ ասել, տղամարդը տղամարդ պետք է լինի։ Ա, Սանդրո ջան, կես։ Վայ, վայ, շնորհակալ եմ, Մարգո, շատ, շատ Սանդրո ջան, հաշտվիր Անդրոյի հետ, ամոթ է։ Էդ ինչ է պատահել, ինչ ես տենց, հա? Շրջկենտրոն պիտի գնամ, հա, որ ինքնաթիռից հերբիցիդ շաղ տան դաշտիս վրա։ Ինչի՞։ Ինչի՞ ես անհանգստանում։ Անդրոն ասում է, որ քո դաշտը այնքան էլ վատ չէ քո եգիպտացորենը։ Է, Մարգո, խոսք եմ։ Այս տարի ավելի առատ բերք պիտի ստանամ, քան անցյալ տարի։ Կորաշտ։ Վերջը տարար էլի։ Չի լինի դրան էլ իմ անձնագրի մեջ գրանցես, Ինչ ես ուզում դու այդ մարդուց, հերիք եղավ։ Ինչքան քիչ հոգ տանես, այնքան շուտ կպսակվի։ Վայ, այդ տարիքում պսակվի։ Վայ, ինչ կա որ, իսկական տարիքն է, ինչ է եղել որ, հա, ինչ, էն տեսակ էն էլ, էն տեսակ կնիկ, վախ, Էլի սկսեցի՞ր։ Վայ, վայ, վայ։ Ես գնացի, չեմ մարդու։ Լավ, լավ, գնում ես, գնա, չեմ պահում, չեմ պահում քեզ։ Առանց քեզ էլ յոլա կգնա։ Համով կերակուր է եփում։ Ձեռքերը ոսկի, սիրտն է։ Տես է, էլի գնաց ֆերմա, հա։ Սանդրոն է, չեք ես Բիբոն եմ սոցապից։ Էդ կոկորդիչը ինչ է։ Հարևանուհիդ տանն է։ Չէ, գնաց ֆերմա։ Օ, մարդական կին է։ Ես այստեղ եղել եմ, այ, տես, Հա, Անդրոն տանն է։ Չի, թոշակի համար։ Հա։ Կստանա։ Անդրոն։ Հա։ Միշտ նա չի էլ դիմը։ Այ, համար մի, համար մի։ Ես դրա դիմակը կպատրեմ, բայց ափսոս, որ դրա համար ժամանակ չունեմ։ Ներս, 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 գնացեք, գնացեք, գնացեք։ Տեսնես, Բիբոն, հո բերնից բան չի թռցրել։ Ա, բարև, Բիբո։ Էս ոսկամին քեզ բերել։ Գործեմ, գործեմ։ Բարև։ Դուք տանը չեք։ Դե ինչ արած, աշխատանքը եռուն շրջան է։ Արի, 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 գնանք ինձ մոտ տուն, Բիբո։ Բիբո, հա, դու կարծեմ ինձ մոտ ես եկել, առաջինը իմ տունը պիտի գաս։ Այո, բայց Անդրոն էլ է ինձ պետք։ Բիբո, թանկագին ես, նախ քո պարտքն է առաջ ինձ մոտ մտնել, գնանք։ Բայց չեմ ես կարող, ինչու է պարտքս։ Ինչպես թե, միթե դու չգիտես։ Վայ, որ մեր հայրերը ընկերներ են եղել, նույնիսկ եղբայրներ են կոչվել։ Վայ, իհարկե։ Առաջին անգամ եմ լսում։ Վայ, իմացիր, դեռ կռվի ժամանակ, ռուս-ճապոնական պատերազմի ժամանակ։ Մաշ։ Ներեցեք, Անդրո, բայց այստեղ թյուրիմացություն կա։ Ինչ թյուրիմացություն։ Իմ հայրը ռուս-ճապոնական պատերազմում չի եղել։ Դե իհարկե, իհարկե չի եղել, այդ բոլորն էլ գիտեն։ Բիբո, Բիբո, առաջինը իմ տուն չգալը մեծ հանցագործություն է։ Չեմ հասկանում, ինչու հանցագործություն, ինչու։ Որովհետև մեր հայրերը իմպերիալիստականում միասին են կռվել, բա։ Ներեցեք, Սանդրո, բայց այստեղ էլ սխալմունք կա։ Ինչ։ Իմ հայրը իմպերիալիստականում էլ չի եղել։ Դե իհարկե չի, հիշեցի, հիշեցի, Բիբո, արի, արի, ասեմ, արի։ Ոչ թե մեր հայրերը, հա, այլ ես և քո հայրն ենք ընկերություն արել այս հայրենական պատերազմի ժամանակ։ Սկզբում Բուդյոննու մոտ էինք, հա, հետո Ռոկոսովսկու։ Մի անգամ Ռոկոսովսկին կանչեց և ասաց. «Ընկեր Բիբո»։ Ինչ ես ծիծաղում, տղա, ինչ ես ծիծաղում։ Ներեցեք, Անդրո, բայց իմ հայրն այս պատերազմում էլ չի եղել։ Ոնց թե չի եղել, ոնց թե, ռուս-ճապոնականում չի եղել, իմպերիալիստականում չի եղել, հայրենականում չի, դա որում է եղել։ Ոչ մեկում։ Վա։ Սպասի, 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 բա, քո հայրը լեռնացի չի։ Չէ, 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 չէ։ Սպասի, էդ ով կհավատա, որ բոլորը գնացել են հայրենիքը պաշտպանելու, իսկ լեռնացին նստել է օջախի կողքին, հա? Ով կհավատա։ Իմ հայրը զոհվել է պատերազմից առաջ, նոր ինքնաթիռը փորձարկելու ժամանակ։ Էն ժամանակ ես մեկ ամսական էի։ Վա։ Սպասի, սպասի, էս, հա, էս թոկն ինչի համար է։ Հենց այնպես, որ ոչ մի անասուն բակս չմտնի։ Չէ, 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 իմ հարևանը պապին հորմաներ է հանձնում։ Բժիշկները խորհուրդ են տվել բարձրություն թռչել։ Հա։ Լավ բարձրություն է։ Բիբո, Բիբո, դու իմ հյուրն ես, առաջին իմ տունը։ Պիտի գաս առաջին իմ տունը։ Ոչ, նա իմ հյուրն է, ես նրան ոչ մի տեղ չեմ թողնի։ Իմ բախտն է ինձ ուղարկել, ես նրան ոչ մի տեղ չեմ թողնի։ Նա իմ հյուրն է, նա ես նրան ոչ մի տեղ մի բաժան, վայ։ Ինչ չարիր։ Վայ, ես չարեցի, այ, այ նա արեց, նա։ Ինչ, վայ, ես եմ արել, Բիբո։ Ինչ որ, ոչինչ, շատ լավ է, ինչ կա որ։ Այո, այո, արածը գիտես, չէ՞, ասում են, երբ պոկում են վերնաշապկի թևքերը, կնշանակի։ Ուրեմն նշանակում է սրտանց են հրավիրում։ Այո։ Լավ, ես էս տեսքով ինչպես գնամ շրջկենտրոն։ Վայ, Ամա մի ինչ կա որ, տեսնեմ, Բիբո Բիբո, ջան, շատ լավ է, վայ, Էսպես շատ լավ է։ Ամա շոկ է, ամա էսպես շատ լավ է։ Իհարկե, և եթե պոկում է, կնշանակի ավելի, այ, դարձան։ Դոկտոր, Հանգստացի, ես ամեն ինչ կկարգավորեմ, հանգիստ, էս սաաթից կկարգավորեմ ամեն ինչ։ Դարագոյ Բիբո։ Ես ներողություն եմ խնդրում քեզանից։ Այն մեծ վնասի համար, որ հասցրի քեզ Ի նշան քո նկատմամբ ունեցած իմ խորին հարկանքի նստիր, նստիր, կենացալ է։ Չէ, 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 չէ։ Ես առաջինը չեմ նստի։ Տարիքի հարց է։ Օ, տո, նա չի նստի։ Ինչի՞։ Նրան խմել չի կարելի։ Բժիշկները լյարդումը մոխիր են գտել։ Մոխիր։ Հա, երիկամներումն են, շիֆերի մեծ-մեծ կտորներ։ Ահ, Մաշ։ Լավ, Հա, այնպես որ, հա։ Նստի, գոնե թող նստի։ Չէ, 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 մինչև լույս էլ խնդրես, չի նստի։ Հա, ես գիտեմ, չէ։ Այդ տեսակ մարդ է նա, չի նստի։ Վա։ Ոյ, շենի, օ։ Հիմո, լաւ է որ գնաց։ Ես քեզ հետ գաղտնի խոսելիք ունեմ։ Աբա, աբա։ Նա դասալիք է։ Ո՞նց է դասալիք։ Պատերազմի ժամանակ։ Չէ, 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 ինչ ես ասում։ Պատերազմը նա շքանշաններով է ավարտել։ Այ հիմա նա դասալիք է։ Չեմ հասկանում։ Չհասկանալու ինչ կա։ Երկու աշխատանքային ստաժ ունի, բայց մինչև հիմա թոշակ չի ստանում։ Դասալիք է եւ վերջ։ Գուցե փաստաթղթերը լրիվ չեն, ինչ Չէ, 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 ամեն ինչ լրիվ է։ Ես ասել եմ, կինն ասել է, նախագահն ասել է, բայց նա հակառակում է, թոշակ չի ստանում։ Դասալիք է եւ վերջ։ Սպաս, ուրեմն ստաժը կա, փաստաթղթերը կան, իսկ ինքը չի ստանում։ Սանդրո, նրա այս տեղը հո չի խախտվել։ Նա հենց ծնված օրից է խախտված, հա։ Լսիր, Բիբո, դու նրան ստիպի զոռով թոշակ ուղարկի, մենակ չասես, թե որ ես այս գործում խառն եմ, հա։ Հիմա մենք երկուսով նրան կմշակենք։ Չէ, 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 չէ։ Մենք կռված ենք, Բիբո։ Տեսնում ես պարանը, չէ՞։ Եթե կապած է, ուրեմն կռված ենք։ Օ, ապացույցն առկա է եւ բավական համոզիչ։ Հա, Սանդրո, ուզում ես հաշտեցնեմ ձեզ։ Հա, նրա հետ, այդ աղվեսի հետ Աստված չանի։ Բիբո, դու նրան այնպես սեղմիր, որ աչքերը դուրս պրծնեն, հա։ Առանց հրավերի սեղանին նստելը տղամարդու վայել բան չէ։ Բիբո, Բիբո, Աբա։ Ինչի մասին էր խոսում հետդ։ Դասալիքների մասին։ Անհասկանալի է։ Իսկ դու ինչի մասին էիր խոսում։ Էլի դասալիքների մասին։ Անորոշ է։ Այդպես է։ Համառ է, ինչպես էշը։ Այդպես չի կարելի, այդպես չի կարելի։ Ինչով։ Հայտնի հայ գեպան է, եգիպտացորենի մասնագետ։ Հետո, հետո։ Իհարկե, ուրիշը նրա տեղը լիներ, հիմի, վայ, հա, շենի ճիրմ է, օ, ասա, այ, այ, այնքան անուշ գինի որ թափվում է։ Ուրիշը նրա տեղը լիներ, հիմա աստղ կկախեր դոշից, իսկ նրա բախտը չի բերում։ Ինչի։ Ինչի, որովհետև նա առաջ է գնում, իսկ կոլտնտեսությունը յուր ցուցանիշներով հետ է մնում։ Հիմա էլ հիվանդացավ, բժիշկներն էլ բուժելու փոխարեն վախեցրին։ Ոչինչ։ Ես դրան ոտքի կկանգնեցնեմ, միայն թե դուք նրա թոշակի հարցը լուծեք, գենեցել է, հա։ Ահա, ահ, շենի ճիրիմ, հա, ինչ է։ Դուք ասում եք, որ պատերազմից առաջ նա աշխատել է Սադոնյան հանքերում, ճիշտ է։ Այո։ Իսկ ուր է այդ փաստաթղթերը։ Եղբայր, փաստաթուղթ կա, է, հա, էս։ Կինս է գտել սունդուկում։ Նախապատերազմյան թերթ է, պետք է զգուշ լինել հետը։ Հիմա գենաց, ահա, ահա։ Այ, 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 ահա։ Տես, տես, այ, այստեղ, ահա։ Այ, Սանդրոն, ահա։ Հա, Սանդրոն հանքափորի գլխարկով։ Նայ, գլխարկի տակն էլ ինքը չի երևում։ Այստեղ էլ գնաց է ռեկորդը խփել։ Նա նա է, բայց ցավոք սրտի, Անդրո, թերթը թոշակի հարցում փաստաթուղթ չի։ Ոնց թե, ոնց թե փաստաթուղթ չի։ Սպաս, ես թերթը իմ խնամին է հրատարակել։ Բա պետությունը իր թերթին էլ չհավատա։ Օրենք է, Անդրո։ Դե լավ, այդ մարդը ինչ գլուխը տա քարովը, հա? Ինչ գլուխը տա քարովը, որ իր հանքափորի փաստաթղթերը չեն մնացել, իսկ կոլտնտեսային ստաժը չի բավականացնում, հա։ Հա։ Նա հանքերից է գնացել ռազմաճակատ։ Իհարկե։ Դե ուրեմն պետք է գտնել նման փաստաթուղթ։ Դու էլ ինչ ես կապել է փաստաթուղթ, փաստաթուղթ։ Մարդ կա, որ ամբողջ կյանքում աշխատել է, փաստաթղթի մասին չի մտածել։ Մարդ էլ կա, որ փաստաթուղթ է հավաքել, բայց երբեք չի աշխատել։ Նրա բոլոր փաստաթղթերը գրված են նրա դեմքի վրա։ Դուք ինչու եք այդքան հոգ տանում նրա մասին, հա? Բա ո՞նց։ Չէ՞ որ դուք կռված եք։ Ո՞վ ասաց քեզ։ Ո՞վ ասաց։ Սանդրոն։ Հա։ Ինչ։ Ո՞վ ասաց։ Հա։ Երևում է, չէ՞, պարանը ձգած է։ Ոայ, երիտասարդ, ոայ, այդքան կրթված եւ այդքան տգետ։ Ոայ։ Լսեք, ախր, սա երեխան էլ գիտի, որ թոկը լվացքի համար է։ Իսկ եթե այս թոկը խանգարում է Սանդրոյի թոշակ ստանալուն, ես հիմա նա կտոր-կտոր կարեմ եւ կուտեմ, այ։ Պետք չէ, պետք չէ, Հա, չէ, պետք է ուտեմ, այ, պետք է։ Լավ, լավ, չեմ ուտի։ Նստեք, նստեք։ Նստի, նստի, նստի։ Հա։ Ենթադրենք թե կռված ենք։ Հետո ի՞նչ։ Մարդու կնիկ էլ են կռում, բայց մի բարձի չեն քնում, հմ? Հա, բայց դրանք տարբեր բաներ են, չէ՞։ Ենթադրենք։ Ինչ է։ Իհարկե, բայց դե, գիտես ինչ, միգուցե մեր վեճը, հա, ոչ թե վեճ է, այլ քաղաքականություն։ Ինչպիսի։ Այ հենց այդպիսի խորը քաղաքականություն։ Հա, Անդրո։ Հա։ Իսկ ինչու դուք չեք ստանում թոշակ, հա։ Այդ քեզ ո՞վ ասաց։ Սանդրո։ Չէ։ Հա։ Կուս կազմակերպության քարտուղարը։ Դա էլ է քաղաքականություն։ Բիբ, էս Բիբո։ Բիբո ջան։ Իմ հարևանը հազվագյուտ հոգու տեր մարդ է։ Էն մինուճար որդին ռազմաճակատից չվերադարձավ։ 4 տարի առաջ է կնոջը կորցրեց։ Է, մենակ է, մենակ, Բիբո, հասկանում ես, մենակ։ Մի հատ պապիրոս չունես։ Այ մարդ, էս թախտն էլ ճռճռում է, ասում եմ, սարքեմ, սարքեմ, ժամանակ չեմ ունենում։ Է, Բիբո ջան։ Մեր տարիքում գիտես ինչ բան է մենակությունը, հա։ Այ, ենթադրենք, թե ես թոշակ եմ ստանում, եւ ամեն ամիս մեր փոստատար Մուրադը գալիս է, ասում է. «Անդրո, եկեք ստացեք ձեր թոշակը»։ Իսկ դա իմ հարևանը լսում է, եւ նրան ոչ ոք չի կանչում։ Իսկ նա ավելի արժանի է, ինձանից ավելի մեծ վաստակ ունի։ Է, մախլաս, պիսի բաներ, ոչ։ Տուր։ Ինչ։ Տուր թերթը, տուր։ Թերթը։ Տուր։ Ահա, խնդրեմ, խնդրեմ։ Ահա, գենեցալ է, հա։ Չէ, Անդրո, տեսնում եմ, իսկապես ձեր քաղաքականությունը շատ խորն է։ Վայ, ես քու չարը տանեմ, Բիբո ջան։ Դարիկո, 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 դիրիկի, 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 դարիկա, դիրա։ Տարի, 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 տարի։ Սոցա, վախեցար, հա, չկարողացար ճշմարտությունը երեսին ասել։ Հարևան, ինձ մի կատաղեցնի։ Դա դու ով ես, դե դու ով ես։ Սահմանը չանցնես, Սանդրո։ Սահմանը դու ինչ ես մեջ ընկել, դու ինչ ես մեջ ընկել։ Ավելով ես։ Ժալոտի մեկը, Ով կատաղեցրեց նրան։ Ով կատաղեցրեց նրան։ Դու, Բիբո։ Վայ, գլուխը։ Սուլիկո։ Համեցեք։ Ոչ, Վայ, վայ, վայ։ Ոտքերս ջարդվեցին այս սատանի կրունկները։ Այ տեսնում ես, տանը մարդ չկա։ Ամուսինս երկու շաբաթ է տանը չի գիշերում։ Հարևանս էլ դաշտից տուն չի գալիս։ Պետք է հասցնել, քանի դեռ եղանակները չեն վատացել։ Հիմա բոլոր մարդիկ ընտանիքներով դաշտերում են։ Հա, ես էլ խալաթս վերցնեմ ու գնամ ֆերմա, էլի։ Հա, քեզանից էլ եմ նեղացած։ Կարծում էի աղջկաս շատ ես սիրում, չես թողնի մենակ այդքան հեռու գնա։ Այնինչ ինքդ տարար օդանավակայան։ Վա, հիմա ամենքը չէ որ այդպիսի վստահության են արժանանում, ամենալավ մասնագետներին են ուղարկում Կուբա։ Բա։ Վայ, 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 մոռացավ, մոռացավ, տաք գուլպան էր վերցնի։ Վայ, մի անհանգստացեք, այնտեղ ձմեռ չի լինում։ Ուй, ես ջահելներին թողնես, պարամներին ձեռ առնեն, այնտեղ ձմեռ չի լինում։ Մարգո, ինձ ինչու էր Անդրոն հարցնում, չգիտեմ, հիմա սպասեմ թե գնամ։ Հա? Այ, եկա։ Բարև։ Կամաց։ Հա։ Բաղնիսը պատրաստիր, Մարգո։ Հա, էս է։ Հա, գնա, ես մի քիչ Դուդարի հետ խոսելիք ունեմ։ Լսի, էս մեքենադ ներկել ես։ Փչել եմ, էլի։ Հա, փչել ես։ Դե դու փչելու վարպետ ես, լավ, արի, արի, արի։ Ինչ ա, ինչ կա։ Արի նստի։ Գործ ունեմ հետո, նստի։ Չէ, ես կկանգնեմ։ Այ ապրես, ապրես։ Օրենքը գիտես։ Ապրես։ Ապագա փեսան աներոջ առաջ պետք է կանգնի։ Բայց դա քեզ չի օգնի։ Չի օգնի, հասկանում ես։ Ինձ ենեն գլխագին է հարկավոր, գլխագին։ Հասկացար։ Դա լուրջ է թե կատակ։ Կատակի ժամանակ չի, գլխագին եւ ոչ ուշ քան վաղը։ Այլապես աղջկաս երեսը չես տեսնի, ոնց որ ականջները չես տեսնում։ Ինչ ես կանգնելու, շշմել։ Նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ։ Չգիտես։ Լավ, ես քեզ կօգնեմ, արի։ Լսիր, դուք նոր քիմիական նյութեր ունեք, չէ՞։ Այն մոլախոտերի դեմ։ Հա։ Եվ Այո, հերբիցիդներ։ Ահա, մալադեց, եւ դուք դրանով սրսկում եք դաշտերը։ Այո։ Եգիպտացորենն էլ։ Այո։ Վայ։ Հիմա ուշ չի։ Չէ, ուշ չի, իսկական ժամանակն է։ Լսի, ինձ հենց էդ է պետք։ Հա, ուրեմն վաղը թռչում ես Սանդրոյի դաշտերի վրայով, Սանդրոյի, եւ ցանում ես քո այդ հերբիցիդը։ Հասկացար։ Եւ այն ժամանակ խնդրեմ, բեր քո հարազատներին որպես խնամախոս ես ընդունեմ։ Հասկացար։ Չէ, տեղ չհասավ։ Լսիր, ինձ բան է, գլխագին է պետք, հերբիցիդային գլխագին, հասկացար։ Հա։ Ինչ։ Հասկացա։ Հասկացար, դե։ Հա, բայց կոլտնտեսությունը հայտ ներկայացնում է։ Այ տղա, կոլտնտեսությունը ինչ գործ ունի այստեղ։ Գլխագինը ես եմ վերցնում, է, ես։ Ջան։ Թե ինչ։ Հա, բայց ինչպես անեմ։ Ինչպես անես։ Հա։ Խախտիր օրենքը, սխալ թույլ տուր։ Հա, կթռչես Սանդրոյի դաշտի վրայով, կցանես հերբիցիդը ու հետո շարը կգցես քամու վրա, եղբայր։ Մի սխալի համար Աստծուն էլ են ներում, չէ։ Չէ, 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 դա համոզիչ չէ։ Տո, էս ինչ մարդիկ են, տո, էս ինչ մարդիկ են։ Ոչ ոք չի ուզում հօգուտ պետության սխալվել։ Լսիր, էն, անուն ինչ է, Սոլթանը։ Կարտոֆիլ։ Հա, որ 3 տոննա կարտոֆիլը տարավ իր տուն, այդ ոչինչ, հա։ Եղբայր, ռիսկ արա, սխալվի, հետո ուշ կլինի։ Հասկանում ես։ Հետո գիտես ինչ կա, կոլտնտեսությունը ձեր գրասենյակի հետ իր հաշիվները կմաքրի էլի։ Լավ, Հա, լավ, կսխալվեմ։ Այ ապրես։ Մի անգամ իմ կյանքում կսխալվեմ։ Ապրես, ապրես։ Որտեղ է Սանդրոյի դաշտը։ Ջեբումս է, որտեղ է, ինչ հիմա չգիտես որտեղ է Սանդրոյի դաշտը։ Լավ, լավ, լավ։ Ուրեմն էսպես։ Այդ անուն ինչ է, այդ Հերբիցիդ։ Այ ապրես, հերբիցիդը կցանես գիշերով, որ ոչ ոք չտեսնի։ Թող տեսնեն։ Թող տեսնեն, բայց դաշտում մարդ չպետք է լինի, որովհետև քիմիկատները թունավոր են։ Այ տղա, ես էլ հենց դրա համար եմ ասում, որ ոչ ոք չտեսնի, էլի, դրա համար գիշերն եմ ասում, հա, համ էլ Սանդրոն չպիտի իմանա։ Քեզ ոնց ասեմ, մենք իրար հետ են կռված ենք, էլի։ Հա, մյուս օրը ինքը կնկատի։ Դե նկատում է, նկատի։ Կասենք գիշերը անձրև է եկել, հերբիցիդային անձրև, կարող է, չէ՞։ Լավ։ Չէ։ Հա, ինչ։ Ես գիշերը ոնց պիտի գտնեմ նրա դաշտը։ Էй, էй, քո գրա։ Հիմա ասեմ քեզ ոնց պիտի գտնես։ Ես ամեն ինչ մտածել եմ։ Նրա դաշտի շուրջը լապտերներ կշարեմ։ Եղավ։ Եղավ։ Ուրեմն այս գիշեր Հա։ ժամը ուղիղ 9-ին։ Հա, ապրես, ապրես։ Դե գնա, գնա։ Ես գնացել եմ։ Հա, լսի, լսի, Դուդար։ Դուդար, չուշանաս, հա։ Չէ, տղամարդ խոսք։ Ոյ, շե գնացա, այ։ Չգիտեմ աղջիկս ոնց համա ադլեց։ Ты мне нравишься, գիտես։ Դե լավ, լավ, Գնացի։ գնա։ Բարի ճանապարհ, գնա, գնա։ Բարի գիշեր։ Ահա, չուշանաս։ Չէ, չեմ ուշանա։ Հա, ապրես, ապրես, գնա։ Մարգո։ Մարգո։ Հա, Արգո։ ինչ է ձենդ գլուխդ գցել։ Աղնիկը պատրաստ է։ Էս, հա, վաղուց է, էս դուդարն ուր գնաց։ Ուր գնաց։ Դե գնաց էլի։ Վայ, դու նրան ներս չհրավիրեցի։ Ինչի, որ գար մեջ կսկսե։ Վայ, ընտրել մեզ հետ։ Այսօր հեռուստացույցով ֆուտբոլ է։ Հա։ Շտապում էր, գնաց։ Հա։ Հա, լսի, սրբիչը կախել ես։ Սրբիչն էլ է կախած, օճառն էլ է պատրաստ։ Մենակ վաննայում երկար չմնաս, թե չէ էլի քունդ կտան։ Դո ի վաննա չի, կուզեմ կպարկեմ, կուզեմ կկան, կուզեմ ստոյկա կկան, քու ինչ բան է, լավ, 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 ես գնացի։ Դե Նիկո, դե Նիկո, Վայ, Սանդրո, եկար։ Արի, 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 Սանդրո ջան, արի։ Եկա, Մարգո, եկա, հա, լավ եմ, Մարգո, սիրելիս, քո տված Լիարդը դու։ դեղը շատ է օգնում, Հա։ շատ է օգնում։ Հա, հիմա բոլորն էլ խոտաբույսերով են բուժվում։ Հա։ Ես քեզ համար մի մեծ դեղ եմ պատրաստում, Վայ։ անթառամ ծաղիկի։ Վայ, Մարգո, Հա, հա։ ինչպես պիտի շնորհակալ լինեմ ես քեզանից։ Հա, Մարգո, Հա։ էս մարդը տուր է, չի երևում։ Էստեղ է, տանն է, լողանում է։ 6 ամիսը լրացավ, հա, կեղտոտի մեկը, կեղտոտ լողանում է։ Լսի, Սանդրո, հերիք է իրար հետ կռվեք, էլի, չձանձրացար։ Մարգո, սիրելիս, ախր շատ համառն է, անպայման ուզում է, որ վերջի խոսքը իրեն լինի։ Լավ, լավ, դու էլ պակասը չես, նրան ոչ մի բանում չես զիջում։ Բա, նրան զիջեմ, որ գլխից նստի, հա։ Հա, ճիշտ ես ասում, գիտես, շատ հաստակողն է։ Ոյ, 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 մի ասա, մի Հա, ասա, հա, հա, եւ չարն է, չարը։ Վայ, վայ, Մեկ-մեկ այնպես բան կասի, որ մարդ է կատաղացնում։ Ոյ, լեզուն էլ ոնց որ ածելի, ոնց։ Հա, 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 այդ տեսակ մարդուց գիշերն էլ կփախչի։ Հա, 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 հա։ Էդ ինչ ասացի։ Ինչ։ Էդ ոնց թե գիշերը նրանից կփախչես։ Էդ ինչ պակաս տղամարդ է նա, հա։ Այ մարդ, ինչ ասեցի։ Չէ, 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 էդ դու ասացիր, Մարգո։ Տես, Մարգո, Հա։ ուրիշների մոտ չհամարձակվես, ինձ մոտ ասում ես, հա, բայց ուրիշների մոտ չհամարձակվես, հա, տես, կնեղանամ քեզանից, եւ դու ինձ մի լարիր նրա դեմ։ Վայ, էդ ես եմ լարում քեզ նրա դեմ։ Հա, Մարգո, նրան հո չեն կախարդել, չի։ Գիտես, երեկ հանդիպեցի, հա, մտածեցի, ասացի, արի խոսք գցեմ, բայց նա ոչ մի ուշադրություն չդարձրեց։ Գիտես, խոստացել է, որ էլ քեզ հետ չի կռվելու։ Վահ! Վահ! Էդ ոնց, կռվելու համար ուրիշ փողոց է գնալու, հա։ Այ մարդ, հո կռվելը պարտադիր չի։ Ոյ, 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 ես կանայ, ոյ, ոյ, Մարգո, սիրելիս, ոչ խմում ենք, ոչ ծխում ենք, ոչ էն բան։ Դոմինո էլ չենք խաղում։ Մենակ կռվելն է մնացել հաճույք։ Դա էլ եք արգելում, հա։ Այ մարդ, ախր անհարմար է։ Ամբողջ հարևանները էս թոկին են նայում։ Բոլորը ծիծաղում են ձեզ վրա։ Է, ծիծաղում են, թող ծիծաղեն։ Ինչ է որ, թոկ է կապած է։ Բա միգուցե մենք դաղստանցիներս ուզում ենք լարախաղացնել։ Օ։ Մարգո, Մարգո, եթե նա որոշել է ինձ հետ չկռվել, ես էլ եմ խոսք տալիս, որ չեմ։ Այ ապրես, ապրես, Սանդրո ջան, ապրես, ապրես։ Նա կարող է իրեն զսպել, ես ինձ չեմ կարող զսպել, հա։ Այդպես էլ հաղորդել նրան։ Աստված իմ, ես ինչ անեմ սրանց հետ, հա։ Հա? Գուցե իսկապես սրան ամուսնացնենք։ Հարսնացուին էլ ես մի ջարդ եմ տվել, ինքս եմ քշել։ Մարգո! Մարգո! Գալիս եմ, գալիս եմ։ Չունենամ քեզ, գալիս եմ, գալիս եմ։ Իցիչե մոնաթելա ռատնի Շենանաշո։ Լավ է։ Պառկեցին քնելու։ Հիմա նա քաղցր երազներ կտեսնի, իսկ դու, Սանդրո, մենակ քարշ արի բակում։ Չէ, չէ, թույլ չեմ տա։ Թույլ չեմ տա։ Թույլ չեմ տա։ Թույլ չեմ տա։ Հա։ Մարգո! Մարգո! Ինչ, ինչպես։ Մարգո! Այ Մարգո! Մարգո! Մարգո, ներողություն իհարկե, բայց ամուսնուդ հաղորդիր, ասա թե տղամարդ է, թող բակ դուրս գա։ Հետը լուրջ բան ունեմ խոսել։ Էդպես էլ հաղորդել։ Լավ, կհաղորդեմ, կհաղորդեմ, բայց չունենամ քեզ, հա։ Հա, թող դուրս գա, թող դուրս գա, թույլ չեմ տա։ Դուրս է, դուրս է։ Դուրս եք, ասա տեսնեմ ինչ ես ասում, ասա։ Էդ կրակ խառնիչն ինչու ես վերցրել, հա? Խանչալը խո պատյանից չէի հանի, ես էլ կրակ խառնիչը վերցրի։ Չէ, դու ինչքան ժամանակ է փայտ չես վառում, կրակ խառնիչն ինչու ես վերցրել։ Կարող է պետք գա։ Ինչի համար։ Զգուշությունը լավ բան է։ Էդ ինչի համար։ Լսի, լսի, դու էդ ինչ ես թաքցրել, մի մեյդան հանի տեսնեմ հալա։ Ես։ Հա, հա։ Այ։ Վայ, Ափո։ Վայ, վայ։ Խմե, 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 Սանդրո ջան, խմե։ Ահա, գիտես ինչ, ախր, բաժակն էլ չկա, է։ Չէ, Անդրո, մենք ենք էսպես սափորի, քաղաքավարի, հա։ Հա, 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 բայց հետը ինչ պիտի ուտենք։ Բա, Անդրո, մեր անդերս էսպես թևքով կսրբենք, հա, հա, դե էդ կրակ խառնիչը դենք դի, նստիր կողք, հա, հա։ Հա, սպասի, սպասի, դու էլ ես սափորը դեն գցի։ Վայ, Անդրո, սափորը սիրո պես բան է, որ կոտրեցիր էլ չես կարող կպցնել։ Մեջը գինի է, գինի։ Էդ, Վայ, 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 ինչ ես անում, տո լյարդը, վայ, ինչ ես անում, ինչ ես անում։ Անդրո, Անդրո, էս տեղդ որ ցավում է, քո կամքից անկախ կխմես։ Լսի, է, քեզ ով է բան ասել, ասա, ով է նեղացրել, ասա մի տեսնեմ։ Դու, սատանա, դու։ Ես։ Էդ ես։ Հենց երեկ։ Հա։ Հա, քեզ որ տեսա, մտածեցի, արի խոսք գցեմ, հետո խոսեմ, բայց դու բանի տեղ չդրիր։ Իսկ ինձ հետո գնացի Չերմոնի հետ կռվեցի։ Դրա անունը ինչ դնեմ։ Հա? Դու արդեն ինձ հետ կռվելը քո արժանապատվությունից ցած ես համարում, հա? Ուրիշ ընկեր ես գտել, հա? Ախր, Սանդրո, ոնց ես Չերմոնի հետ չկռվեի, ամբողջ վարունգը թողել էր արևի տակ փչացրել։ Դա քո ինչ գործն է, թող թողնի։ Վայ, էդ ինչ ես ասում, բա կոնտնտեսության բերքը փչանում է ու իմ ինչ գործն է, չէ, դու խմած ես ու չես հասկանում ինչ ես խոսում, հա, խմած ես դու։ Հա, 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 խմած ես։ Այ, այ, ինչ է։ Հիմա դու ես խմես Չէ, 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 այ, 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 հիմա հավասար է։ Այ, կարծես թե այո, տիրիգի, տիրիգի, տարիգի, տիրիգի, տարիգի, տիրիգի, տարիգի, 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 այ, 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 Անդրո, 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 կրակ խառնիչը դեն գցի։ Արի գնանք, քեզ հետ շատ լուրջ խոսելիք ունեմ։ Հա, եթե լուրջ է, դեն եմ գցում։ Այ, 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 տես, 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 ահա, այ, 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 ահա, հոպ, դեն գցել։ Դե եկ, դե եկ, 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 հա, եկ, գնացի, գնացի։ Վահ, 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 Անդրո, վայ, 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 համեցեք, համեցեք։ Հա, այ, էս ուրիշ բան։ Շնորհակալ եմ, Սանդրո։ Շատ շնորհակալ եմ, Համեցեք, համեցեք, համեցեք։ Դե արի, արի, ասա տեսնեմ, էդ ինչ բաներ ես ուզում ինձ հետ խոսել, մի ասա տեսնեմ։ Ահա։ Հա։ Անդրո, Հա ջան։ մի ասա տեսնեմ, քեզ ինչի է թվում, որ դու ինձանից խելոք ես։ Վահ։ Որովհետև դու ինձանից հիմար ես։ Վա։ Հա։ Հա։ Արի ստուգենք։ Արի, բայց ո՞նց։ Այսպես, Հա։ ես քեզ մի քանի հարց կտամ։ Հա։ Թե պատասխանեցիր, ուրեմն ինձ նման խելոք։ Հա։ Թե չպատասխանեցիր, ուրեմն նույնքան հիմար ես, ինչպես էլի դու։ Վա։ Բա։ Դե լավ։ Արի։ Սկսենք։ Հա։ Հա։ Տուր հարցերը։ Հա։ Ասա տեսնեմ։ Հա։ Ինչ բան է տանգեսը։ Ինչ, ինչ։ Էդ ինչեր են։ Չգիտես, հա։ Բա կոտանգեսը։ Վա։ Էդ ինչեր են։ Չգիտես, չէ՞։ Հա, ինչ է։ Միտում դու գիտես, հա։ Հա, բա, ինչ է։ Հա, ես գիտեմ։ Դե որ գիտես, ասա, հա, ասա։ Այդ տանգեսը, Հա, կոտանգեսը հա, ասա։ երկու եղբայրներ են, Հա։ երկու զորավարներ։ Մեկը մյուսին կամ եղանի վրա է բարձրացրել, կամ էլ գլուխն է թռցրել։ Ամենակ չեմ իմանում, թե կոտանգեսը տանգեսին, թե տանգեսը կոտանգեսին։ Լսի, լսի, էդ դու որտեղից գիտես։ Վե։ Հա։ Բոլորն էլ գիտեն, հա, դու չգիտես, գիրք չես կարդում, Վա, հա, բա, վա։ բա, իսկ այն ժամանակ դու ականջ դիր բակի երեխաներին, երբ դաս ես սովորում, հա, կիմանաս, հա, տեսար որ, չգիտեմ։ Ոյ, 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 սպասի, սպասի, ոյ, սպասի, ոյ, սպասի, դու էդ ում վրա ես ծիծաղում, հա, ում վրա ես ծիծաղում։ Քեզ վրա, քեզ վրա։ Ինձ վրա ես ծիծաղում։ Այ, ոյ, պրծա, վերջացրի, հա, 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 վերջացրի, վերջացրի, ահա, ահա։ Բա դու ում վրա ես ծիծաղում։ Ում վրա ես ծիծաղում։ Քեզ վրա, քեզ վրա։ Դե չէ՞։ Սպասի, սպասի, էդ դու։ Ինչ իրավունքով եկար ինձ կեսգիշերին արթնացրիր, որ ասես թե ով ում գլուխն է կտրել, հա? Կամ ինչի հիման վրա դու ինձ հետ եկար սկսեցիր խոսել, երբ մենք կռված ենք։ Ինչի հիման վրա, հա? Ասա, հա, ինչ է։ Հա։ Կլսեն, կլսեն, շուշ։ Անդրո, Հա։ գլխումս մի հետաքրքիր միտք կա։ Քու գլխում հետաքրքիր միտք։ Վա։ Դավայ։ Հա, ասա, Անդրո, հա։ Մենք կռված ենք, չէ՞։ Հա։ Թոկն էլ կապած է, չէ՞։ Հա։ Այդ բոլոր հարևաններն էլ գիտեն։ Հա, հա, իհարկե, իհարկե գիտեն։ Արի, Հա։ ցերեկը իրար հետ չխոսենք։ Հա։ Իսկ գիշերը ընկերություն անենք, հա, բարեկամություն անենք, Անդրո, հա։ Այ գիշերը կնստենք, Հա։ ոչ ոք մեզ չի դի, Ահա։ ոչ ոք չի լսի, Անդրո, կուզենք կպարենք, կուզենք կխմենք, կուզենք կերգենք, կուզենք լավ կլինենք։ Լավ միտք է, չէ՞։ Հա, Պատկերացրու, որ ոչինչ, գլխումդ մի քիչ միտք կա։ Լավ միտք է, բայց սպասի, սպասի, սպասի։ Ուրեմն դու ինձ առաջարկում ես ցերեկը պատերազմ, գիշերը խաղաղություն, հա։ Հա, գիշերը խաղաղություն, ցերեկը պատերազմ։ Լավ միտք է, չէ՞։ Հա։ Հա։ Գիտես, պատկերացրու, համաձայն եմ, բայց մի պայմանով։ Դու պետք է պսակվես։ Հա, բայց նորից, վախ, վախ, նորից։ վախ, Անդրո, գիտես ինչ կնիկ է, գիտես ինչ կնիկ է, սպիտակ, թմփլիկ, այ, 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 հազիվ է տեղավորվում իր սեփական մաշկի մեջ։ Անդրո, Աջան։ Անդրո, Ա, իմ ինչ տարիքում է, ինչ պսակվել է, ինչի Վայ, համար, վայ, ինչի։ վայ, վայ, ոնց չես հասկանում, Սանդրո, ոնց չես հասկանում, ախր ցերեկը կսովածանաս, կկերակրի, գիշերը կբացվես, կծածկի, դու հիվանդ ես, չէ՞, լարդդ էլ ցավում է, չէ՞, դե սկի որ չլնի, չլնի, հո գրենկային էլ կփոխարինի, բա անունը, անունը, ինչ անուն ունի, մենակ անունը ինչ ասես արժի, այ լսի, լավ լսի, Քոշեր։ Ջոն։ Անդրո, Աջան։ Քանի տարեկան կլինի։ Հա։ Քանի։ Լսի, այս ամբողջ գիշեր դու ինձ ստիպում ես հանելուկներ լուծել։ Ապա կնկան կհարցնեն, քանի տարեկան կլինի։ Սատանան գիտի, ես ինչ գիտեմ։ Ասա, ասա, տեսե, հոպ։ Անդրո, համոզեցիր, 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 համաձայն է։ Վախ, քենի, վախ, քենի, այ, այ ընկեր, այ տղամարդ, այ, ահա, այ ընկեր, այ տղամարդ, հոյո, մուսաթո, ես էլ իրա մոտ խեղճ, այ տղամարդ, այ, էս տեսա, մի պարպարեմ էդ քու պուճուր հարսանիքին են տեսած մի մեծ պարպար է, որ քեֆդ գա։ Չէ, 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 սպասի։ Չէ, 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 քու սիրած երգը երգեմ, այ քու սիրած, հա, հա, քու սիրած երգը։ Գաբրին դիշավոր մեր սխալով։ Գաբրին դիշավոր մեր սխալով։ Կնիկս կլսի, տո։ Վայ, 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 Ես վայ։ վաղուց եմ։ Վայ, վայ, Մարգո ջան։ Վայ, Մարգո։ Արի, արի մեր մոտ, արի, Մարգո ջան, արի, արի։ Էս տեսակ մի լավ խաբար ասեմ քեզ, արի, արի, Մարգո ջան։ Արի, արի, արի։ Մարգո ջան, լսի, լսի, էս անխիղճը համաձայնվեց, գիտես, պատրաստուի, վաղը գնում ենք խնամախոսի։ Տարարարիրամ, տարարիրարիմ, պամ, պամ, տիրարիրար, ահա, Մարգո ջան, տիրարիրարիմ, տամ, տամ, տարարարիրամ, տարարիրարիմ, պարարիրարիրարարա, տիրարիրարարի, պամարարի, պամ, պամ, տարարիրարա։ Դες տարի, դու գնա քու քոշերի մոտ, սա իմ կնիկն է։ Տիրարիրարիմ, տամ, տամ, տարարարիրա, այ, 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 ես դեռ Փեսացուն զարդարված է ինչպես պետք է։ Սանդրո! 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 Բայց ինչ-որ անտրամադիր է։ Էս ուր գնաց իմ կորածը, վայ, գնաց հացի հետևից ու կորած։ Ախ, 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 Անդրո, խախտում օրենքները։ Սովորաբար փեսան պետք է գնա հարսի հետևից, իսկ այստեղ նա հարսին քաշ է տալիս փեսայի մոտ։ Խեղճ կնիկ, ոնց պիտի հետը հանդիպեմ։ Էնենց մի ջարդ եմ տվել, երևի որոշ տեղերը դեռ կապտած են։ Մարգո, Մարգո, լսի, ոնց է մեր ջահելը։ Պատրաստ է, հա։ Հաստատում է։ Հա, գալիս է։ Լսի, փեսան ոնց է, կոկված է։ Հայլում է։ Հա։ Համա քիթը կախած։ Վախ, շենի, վախ, վախ, ախր հարստացուն շեմի մոտ կանգնած, իսկ գնա Նազուտուզյանը, Սանդրո, այ, Սանդրո, չեղան, չէ, Սանդրո։ Ախր մինչև հիմա ցածոկները չես հագել։ Պեշմեզը հագի, են կարակուլի փափախը դիրում, ատենական են, արծաթի խանչալներ կապի էլի։ Չէ, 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 ես սրանք պահել եմ իմ վերջին ճանապարհի համար, հա։ Ես խաչալը չեմ կապի։ Լավ, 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 դու մեռնող պտուղը չես, մինչև դու մեռնես, ցեցը շորերդ կուտի։ Լավ, լավ, հապա շուտ ար, վեր կաց, վեր կաց, վեր կաց, Մարգո, Մարգո, ասա, Այ, ինչ ասել, ինչ Տիտի պես կպել եմ։ Հագնվի, էս Խայտարակ մի անի, շուտ արա։ Էս մեկը շուտ Լսի, Հեշ մեկը կոչկի։ Թափուկները լավ փայլեցրու, քեզ տեսնեմ։ Վահ, Քոշեր ջան, գնացել եմ, ինդովեդիլոս, Քոշեր ջան, Քոշեր ջան։ Վահ, ներող եղիր, ներող եղիր, որ քեզ մի քիչ սպասեցնել տվի։ Գինդոմեդիլոս, մայնցոլ շիմիզի խար, թվալ սավախեմ, զետ ծամ ծամ զևիզի խար, աթիկը զամաքս, աթիվեշեն սկեն մոդիս, փիքրեմի մաքս, սինշենի սախե մոդիս։ Այ Քոշերի ջան, թող քո ոտքը երջանկություն բերի մեր տանը։ Հա։ Ազնիվ խոսք, Անդրո, ամաչում եմ, մարդիկ կասեն, ոչ թե նա է եկել ինձ խնամախոսելու, այլ ես եմ նրա վզովն ընկել։ Վայ, Քոշեր ջան, էդ ինչ ես ասում, գնացել է, գնանք, գնանք։ Դիուլի, դիուլի, դաուլիա, Անդրո ջան, դարիրա, դիրիրա, դալալա, դիրիրա։ Կանոնները խախտվում են։ Քոշեր ջան, նախ առաջինը դու եկել ես ինձ մոտ։ Հա։ Սա մեկ։ Երկրորդը, ես ուզում եմ, որ քեզ իմ կնոջ հետ հաշտեցնեմ։ Նրա համար, որ քեզ մարմնական վնաս է հասցրել։ Էլ երրորդի մասին հետո կխոսենք։ Մարգո, Մարգո։ Արի, շուտ արա, ղոնաղները եկանք։ Արի, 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 արի։ Գնացել եք։ Արի, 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 արի։ Ձեզ տեսնեմ մի հատ իրար բարևեք, իրար բարևեք։ Այ, ապրեք, շատ լավ էր։ Ահա, մի հատ էլ համբուրեք իրար։ Տակից, տակից։ Շատ լավ է, ապրեք։ Դե հիմա իրար հետ զրուցեք, ես գալիս եմ։ Նստի, Քոշեր ջան, նստի։ Շնորհակալ եմ։ Նստի։ Քոշեր ջան, կապտուկներդ ոնց են, անցել է։ Համարյա։ Հա։ Խեղճ կնիկ։ Գիտես, Քոշեր ջան, ցախավել է հին է, կոշտ, նորը պիտի առնեմ։ Վայ, ես գնամ, ես Ոյ, նստի։ Երեխեքդ են լացում, թե յուղը է կրակի, նստի։ Զրույց անենք մի քիչ, Քոշեր ջան։ Դուք այս պարանին գիշերը հո շունչ եք կապում։ Մենք շունչ ունենք։ Ով ձեռներս ընկնում է, կապում ենք։ Վայ, ես գնամ։ Ուր, Քոշեր ջան, ես ո՞ւր ես գնում։ Անդրո, Անդրո, Քոշեր։ Ինչ խաբար է, Անդրո ջան, մենք արդեն զրուցեցինք վրդան։ Վայ, էդ ինչ կարճ տևեց ձեր զրույցը։ Ախր դա կանանց սեռին հատուկ չէ, վա, չեղավ, չէ, ախր, այդպես ոնց կլինի։ Դե իրար հետ զրուցեք, խոսեք, ախր։ Լսիր, էն մունտրեք այնտեղ նազուտ ուզեմ անում, չի ուզում գալ։ Հա, Քոշեր ջան, Քոշեր ջան, գնացվալ է։ Դու էն տեսակ քաղցր լեզու ունես, որ մինչև լույս էլ խոսես, մարդ քեզնից չի ձանձրանա։ Մարգոն քեզ հաճույքով կլսի։ Պատմիր, պատմիր, մի բան պատմիր, ես հեսա գալիս եմ, ապա խոսեք իրար հետ։ Հեսա գալիս եմ, էլի, վայ։ Քոշեր ջան, մի նստի կողքին։ Նստի, Քոշեր ջան։ Այ, դե հիմի պատմեմ։ Էդ որ քամին է քեզ բերել մեր կողմերը։ Քամի։ Իսկ ինչ է, էլի Անդրոն ոչ մի բան չի պատմել քեզ։ Պատմել է, ասել է։ Ասել է, որ դու ուզում ես մարդու գնալ։ Մարդու գնալ ես։ Ինչ է, չես ուզում։ Էդ իզուր է, իր աստղիկներով գնում մարդուց մոտ։ Դե հաստատես դու, հա։ Էդ քո մարդն է գլուխս տարել։ Ամուսնացիր, ասում է, Սանդրոյի հետ, ասում է, Մարգոյին էլ լավ կլինի, ասում է, նա գիշերները չի քնում, ամեն օր երազում քեզ է տեսնում։ Այ, չեմ իմացել, որ մարդս էդ տեսակ զավզակն է եղել։ Էդ մենք ենք օր ու գիշեր Սանդրոյին համոզում, որ ամուսնանա քեզ հետ, իսկ ինքը ոչ մի կերպ չի համաձայնվում։ Ճիշտ ես ասում։ Հա, ինչ է որ։ Ինչ ես քեզ թանկացնում է, հենց որ քեզ առաջարկություն անի, իսկույն համաձայնի։ Մի դրա տեսեք, Ուրիշը նրա փոխարեն ուրախ կլիներ։ Անդրոն ինձ համոզեց։ Դե քեզ համոզելը այդքան էլ դժվար չի։ Թփլիկ ջան, դեռ կտեսնենք։ Նրա նմանները չեն, ինձ առաջարկություն արել և մերժում են ստացել։ Ձեր Սանդրոյին ողջույնը։ Հայ, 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 թող է, սա Անդրո, Վայ, Քոշեր ջան, արի, արի, մի համաչեք, Քոշեր ջան, արի, ճանճեք, մի համաչեք, արի, ալա, եկեք, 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 այ, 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 եկեք, եկեք։ Աբա, դե, հանգիստ կանգնեք, մի համաչի, դու էլ մի համաչի, Սանդրո ջան, դե, այսպես, հանգիստ, շնչեք, այ, այսպես, հանդարտ, հանդարտ, այ, շատ լավ է, շատ լավ է, դե, ձեռքով իրար բարերեք։ Վա, Բարի իրիկուն, տիկին։ Իմիջիայլոց, նրա անունը Քոշեր, Քոշեր ջան, նստի, չարես արի։ Վա, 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 չէ, չէ։ Ես Կգնաս էլի, նստի, վայ, կգնաս, նստի, նստի, նստի։ Այ, երիտասարդ, խնդրում եմ աղջկա մոտ կանգնել։ Այ, այդպես։ Մարգո ջան, Մարգո ջան, իսկական ժամանակն է սեղանը գցելու։ Հա, չէ, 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 եթե ինձ համար է, հարկավոր չէ։ Վայ, Քոշեր ջան, ես ու Սանդրոն սոված ենք։ Այդ սա դու սեղանը գցես։ Ահ, Քոշեր ջան, քո ոդկա մեր բակում, դա գիտես ինչ մեծ երջանկություն է մեզ համար, ճիշտ չեմ ասում, Սանդրո։ Ինչ է դե։ Չէ, բաբոյի։ Երեխեն հուզվում է։ Ախ, ախ, Քոշեր։ Ախ, դիպ դու ես մեղավոր, այ, ախ, սեր, սեր, դու ես մեղավոր, դու խելքից հանել ես խեղճ տղին, եթե ունի, իհարկե։ Այնքան ես խելքից հանել, որ քո նկարը ցերեկը պահում է սրտի մոտ, գիշերը դնում է բարձի տակ։ Հա, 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 ես էլ հավատացի։ Դուք նրան հազիվ եք համոզել, իմ մասին լսել էլ չի ուզել։ Վայ, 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 ո՞վ է քեզ այդ տեսակ բան ասել, Քոշեր ջան։ Կինը ասաց, Մարգոն ասաց։ Վահ, վայ, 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 վայ։ Սեղանը պատրաստ է։ Այ, լեզու չորանա, հա։ Ինչի համար։ Նրա համար, որ ախմախ, ախմախ դուրս չտաս։ Այ, Քոշեր ջան, Քոշեր ջան, ես գնամ մի քիչ Մարգոյի հետ այնտեղ սեղան պատրաստեմ, դուք զրուցեք իրար հետ։ Հա, Սանդրո ջան, զրուցեք։ Մի քիչ սրտից խոսի, լուսամյակից, սիրուց, բնությունից, կյանքից, հա, դե իրար հետ զրուցեք, մենք գալիս ենք, սեղանը սարքենք, հա։ Ահա, ահա։ Ինչ նորություն կա, Քոշեր։ Նորություն։ Ասում են, Ամերիկայի պրեզիդենտին գործից հանել են։ Պրեզիդենտին։ Յա։ Մեր Մուրթուզին էլ են հանել։ Մուրթուզն ո՞վ։ Մուրթուզը գիշերային դիրեկտորը, գիշերային պահակը։ Դրան ինչի համար։ Գողացել է այն, ինչի համար նրան պահակ են նշանակել։ Հիմար, հիմարը։ Էլ ինչ նորություն կա։ Դե ինչ է։ Ինձ հրավիրել ես, որ նորություններ իմանաս։ Ես։ Հայ, իհարկե, իհարկե, դե ամեն ինչը նորությունից է սկսվում, չէ՞։ Հա։ Դե ասա տեսնենք, քեզ մոտ ինչ նորություն կա։ Հրա ամեն ինչ միանգամից չես հիշի։ Չէ, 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 չես հիշի։ Իսկ ես շոկին ինչու ես այսպես զուպվել զարմանել, էս տակ գլխարը։ Գրողի ծոցը գնաց, Անդրո, հա։ Քոշեր, այնպես գեղեցկացել ես, թմբլիկացել ես։ Փառք Աստծո, վերջապես խելքի եկավ, արի, արի, գնանք, գնանք, գնանք։ Սանդրո, մի բան եմ ուզում քեզ հարցնել։ Ճիշտ ասա, ես քո ցանկությամբ եմ եկել այստեղ, թե Անդրոյի։ Ինչպես ասեմ, քոշիր։ Գիտես, մի անգամ ես ասացի Անդրոյին, ասացի, ախր քոշերը շատ լավն է, շատ լավն է, բայց որ թողնես ամբողջ կյանքում ամուրի կմնա։ Նա հիշել է, չէր մոռացել դա։ Լավ կլիներ, քոշիր, բայց ինչպես է, ինչպես։ Դրա համար դու ինձ քո օղակը չվերցրեցիր, հա։ Հա, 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 դրա համար։ Վերցրու, ես եմ թխել։ Վայ, համեղ է, շատ համեղ է։ Բայց քոշիր, ես մի քիչ մեծ եմ, չէ։ Գուցե մի ջահել է հանդիպես, հա։ Սանդրո, միթե հասակը տարիներով է որոշվում։ Այ եթե մարդ հոգով է ծեր։ Սանդրո, բայց ես կարծում եմ, որ դու այդպիսին չես։ Հա, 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 իհարկե։ Հա, ինչ է, որտեղ է։ Տրորես։ Ախ, Ներողամիտ եղեք, երեխեք ջան, վայ։ Սանդրո, Սանդրո, ինձ լապտեր է պետք, քոնը որտեղ է։ Այ գրողի ծոցը գնայիր Հակոբ, լապտերը, տո վախտես գտել լապտերի, ես ինքս եմ լապտերի պես վառվում։ Ես այնպես խոսակցություն կտրեցի, լապտերը ինչի՞դ է պետք։ Այ քոշեր ջան, ներողամիտ եղիր, ախր դու լապտեր ունես, որտեղ ես դրել է։ Ցախատանը նայի, Հա, ցախատանը։ Ներող եղիր, քոշեր ջան։ Դե ինչ կասես, քոշեր։ Ախր բոլորովին նրբանկատություն չունի։ Այնպես լավ բաներ էիր ասում, քոշեր, շարունակիր, հա։ Չէ, Սանդրո, հիմա էլ ես եմ ուզում քեզ լսել։ Ախր ես այդպիսի բաներ չեմ կարողանում ասել։ Գիտես, անընդհատ դարդ եմ անում։ Ինչի՞։ Գիշերները, որ պառկում եմ, մեկ սկսում է լիարդս թափ տալ, մեկ երիկամս է ծակում։ Ես էլ ստիպված գրելկա եմ դա։ Սանդրո, Սանդրո, լապտերը այնտեղ չի, որտեղ ես դրել է։ Ես կախեն հենց առաջի լապտերը սունի։ Ինչ լապտեր։ Ես գոռում, ինչ ես գոռում, տո, մինչև դու գրելկայով տաքանաս, տուպոյ, քոշերը կողքիդ կսառչի, տո, սրտից խոսի, կյանքից խոսի, սիրուց խոսի, լուսնը։ Հա, ասում ես, լապտերը որտեղ ես դրել։ Ահա, լապտերն ասում ես, հա, լապտերը էնտեղ նայի, ցախատան հետևը։ Լավ, լավ, ես գնացի, հա, քոշեր ջան, ներիր, սիրելիս։ Չեմ հասկանում, նրա ինչին է պետք այդքան լապտերն։ Ախր իսկապես քոչեր, ես էլ չեմ հասկանում, ինչին է պետք, Ես ինչի անում է։ գտա ու գնում եմ։ Հետո։ Հետո կիմանաս։ Հա, կարող է ուշանամ։ Հա, եթե մթնեց, քոշերին մենակ չթողնես, բալիկ ջան։ Դե ջահել է էլի, կարող է չհասկանալ։ Դե լավ, ես գնացի, ներող եղեք։ Բալիկ ջան, գնացի, զրուցեք, շուտով կգամ։ Դե ինչ է, գուցե ես էլ գնամ։ Արդեն ուշ է։ Վայ, քոշեր, մի գնա, հա։ Մի գնա։ Ինպես լավ բան էի ուզում քեզ ասել, քոշեր, բայց մոռացա։ Գիտես, մարդ երբեմն անունն էլ է մոռանում։ Քոնը ինչպես է։ Ի՞նչ է անունս։ Չէ, չէ, հիշողությունը։ Ինչպես է։ Իմ հիշողությունը շատ լավ է, Սանդրո։ Հիշում ես, անցյալ գարնանը կարկուտի տակ ընկանք։ Ես ամառային զգեստով էի, այնպես էի մրսել, ատամներս իրար չէին կպչում։ Դու պիջակդ հանեցիր ու գցեցիր իմ ուսերի վրա։ Հետո կոշիկներդ էլ էիր ուզում հանել ինձ համար։ Հիշում եմ։ Սանդրո, ես այդ օրը չեմ մոռանում, ես շատ լավ հիշողություն ունեմ, Սանդրո։ Ինչ լավ օր էր, չէ՞։ Վայ, ինչ լավ հիշողություն ունես, քոշեր, Էնպես եմ հիշում, էնպես եմ հիշում։ Երգում են։ Վայ, Անդրո ջան, գնաց բան է, Անդրո ջան, ոյ մատետ։ Կորոնա մի ես, Անդրո ջան, Անդրո ջան, խավար եմ ես, խավար եմ, վայ, դեդա, դեդա։ Վայ, գնաց բան է, վայ, գնաց բան է, Անդրո ջան, Անդրո ջան, Անդրո ջան, վայ, վայ, վայ։ Վայ, Մարգո, վայ, վայ։ Մարգո, հանգստացիր, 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 Մարգո, հանգստացիր։ Վայ։ Վայ, վայ, Անդրո ջան, Անդրո ջան, վայ, Անդրո ջան։ Դու նստի, դու նստի, դու նստի։ Ես ինքս կվազեմ։ Ես ինքս։ Վայ, քորանա, ես Անդրո ջան։ Վայ, եկա, եկա, դու դա, եկ, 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 գնա, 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 Վայ, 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 վայ։ Շնորհակալ եմ, լապտերները բերեցիք, մխիթարեցիք։ Վայ։ Այս լապտերները ստեղից վերցրու չեմ կարող։ Տար, տար, տար այստեղ, տար այնտեղ, էլ, Վայ, սախատամ, սախատամ, սախատամ։ Քորանամ ես, վայ, Վայ, Մարգո, Մարգո, ես ինչ մեղք ունեմ, Դու ես մեղավոր, դու ես մեղավոր։ Դու լապտերները տվեցիր Անդրոյին ու ուղարկեցիր դաշտ, իսկ ինքդ քո քոշերի հետ ծեր էիր բացատրվում։ Վայ, Անդրո ջան, իսկ քեզ հիմարս կարկանդակներ էի սարքում, տեսա։ Ոյ, իսկ իմ հարգարժան փեսան թույն էր թափում մարդուս վրա։ Վայ, վայ։ Ես մեղք չունեմ։ Նա ինքը խնդրեց։ Նա ինքը խնդրեց, որ թույն թափես վրան, հա։ Վայ։ Մարգո, Մարգո, փառք Աստծո, առողջ է, շնորհակալ ենք բժիշկների։ Որ առողջ է, ինչու էստեղ չի, ինչու տանը չի, որ առողջ է։ Մենք հիմա, մենք Մարգո, մենք հիմա միասին կգնանք։ Դե գնացեք, ուրեք ցցվել աչքից առաջ, գնացեք։ Մենք հիմա, Սանդրո, գնացեք, Սանդրո։ Հիմա գնանք նրանց կբերենք։ Անդրոյին բերեք, վայ, վայ, Անդրո ջան, վայ, դեդա, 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 Անդրո ջան, վայ, Անդրո ջան։ Կուկու։ Կուկու։ Վայ, Անդրո, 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 Անդրո։ Վայ, Անդրո ջան, վայ։ Վայ։ Մարգոշինկա, դարագայա, կուկու։ Վայ, չարը տանը։ Վայ, չարը տանը։ Ողջ եւ առողջ Ողջ եւ առողջ եմ, եկել Վայ, եմ, եկել եմ։ քորանամ։ Վայ, ինձ չեմի կարիգի խարվի, չեմի կոկոնա։ Արի, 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 արի։ Արի, չարը տանը, արի, արի, արի։ Վայ, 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 արիգի խար, վայ, վայ, Մարգո ջան, Մարգո Վայ, ջան, քորանամ։ Մարգո ջան։ Վայ, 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 չարը տանեմ, վայ։ Վայ, Եկա, եկա, եկա։ Ինչ ես լաց լինում, իմանամ էլ ինչ ես լաց լինում, հա։ Ախ, ես քեզ վաղուց արդեն թաղել էի քո Այ, գոյումը, շիրենի, հա։ ուրեմն հենց որ տեսար, ախ, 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 հենց տեսար ողջ եւ առողջ եմ, Սկսեցիր լացը լինել, հա։ Չունենամ քեզ։ Լսիր, ախր, դու դառնում, Սանդրոն եկան քու հետևին։ Հա, ես էստեղ էի, որ նրանք գնացին։ Ես տեսա, հա։ Որտեղ էի։ Այ այնտեղ ցանկապատի հետևում։ Ինչի՞։ Ոնց թե ինչի։ Հիշում ես, ես որ գնացի Սանդրոյի հետևի Ջիգուլիով, Հա։ նա աղբատարով եկել էր։ Բա դու ինչով եկար։ Հենց էլի այդ աղբատարով։ Վայ, վայ, Հա։ ես էլ ասում եմ, ես ինչ շան հոտ է սկսել։ Լավ, լավ։ Գնամ, գնամ, շորերը փոխի, գնամ։ Արի, արի, գնամ։ Վայ, հարստան, եկա, հարստան։ Ոտքերս իրենք են ինձ բերում այս տունը։ Ախր ինչ անեմ։ Մենակությունը շատ ծանր բան է, չեմ դիմանում մենակ։ Իսկ էստեղ բարի մարդիկ են ապրում։ Այս ինչ խաղաղություն է։ Երևում է Մարգոն դեռ Անդրոյին չի բերել։ Նստեմ սպասեմ։ Երևի շուտով կգան։ Չէ, ավելի լավ է բակը մի լավ ավլեմ։ Կգան կուրախանան։ Բարև ձեզ։ Բարև, բարի լույս։ Բարև։ Բարի լույս։ Ներեցեք, դուք սրանցից կլինեք, թե նրանցից։ Է, ինչ ասեմ, հլա դեռ ոչ սրանցից եմ, ոչ նրանց։ Վայ, Քոշիկ ջան, արդեն գործի ես անցել։ Եկել եք, Չէ, չէ, չէ։ Լիբո, դու էլ էստեղ ես, բարի լույս։ Բարև, բարև։ Լիբո ջան, էս նոր եմ առել, էս Չէ, շախավելին ձև չտաք։ Ահա։ Ձև չտաք։ Թող նա ավլի։ Հա, նրա մոտ լավ է ստացվում։ Գիտեք, էն թափ է, ինչ գեղեցկություն։ Ոնց որ բալետում, նայում եմ ու հիանում։ Չէ, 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 էսպես մի նայեք, ես շփոթվում եմ։ Ներս արի, ներս, ներս արի։ Արի, արի, արի։ Արի, Բիբո, արի, չունենամ Վայ։ ես, Բիբո։ Վայ, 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 խեղճ մարդ, վայ, վայ, խեղճ մարդ, չի կարող ասել։ Վայ, գիտես, քաշի։ Արի, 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 արի։ Շնորհակալ եմ։ Այ, ապրի։ Արի, արի։ Վա, վա, Բիբո, եկար, եկար, արի, արի, գնաց։ Անդրո, Հա, մենակ թևքերից ձեռ չտաս։ Արխը ինքած նամարտություն չեմ անի, հա, բարև։ Վա, քոչեր ջան, քոչեր ջան։ Բարև, Անդրո, բարի գալուստ։ Բարև, վատ արել ես, վատ արել ես։ Եկա։ Ուր է այդ աղմեսը։ Էն ուր ես փնտրում։ Մասուտ, Մասուտ, հա։ Բա չգնացինք նրա հետ։ Բա գնացինք, գնացինք, իսկ նա ծլկել է։ Որտեղ է, ուր է, ուր է, մի ձեռքս ընկնի, որ մի ձեռքս ընկնի։ Լսիր, Սանդրո։ Էդ ում ես հացը տալի, հա։ Բա դե, էդ ում ես ձեռառում։ Քեզ, այ քեզ, քեզ, քեզ։ Եկանք հետևիցս ծլկել էիր, հա։ Բոլոր հիվանդները ծիծաղում էին մեզ։ Բա լավ էր, որ ես Ժիգուլեով եկա քո հետևից, դու աղբատարով արդեն եկել էիր, հա։ Դե հիմի իմացի, մենք քվից եղանք, դե գնա։ Օհ, օհ, որ ասում եմ, հիմար ես, հիմար ես, էլի դու ես հիմար ես։ Ինչի՞։ Տո խելոք մարդը հերբիցիդի անձրևի տակ կընկնի։ Բա չէ, կանգնեի ու քու ողբը լսեի, հա։ Հենց որ իմացա, որ մոլախոտը խեղդում է, մտա դաշտ ու ասի, թույն, դուդար, ուր է դուդարը, դուդար, դուդար, դու, հա, ուր է, արի, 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 այ տղա, արի, ապրես, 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 դուդար, բոլբոլ լցրեցիր, գլխագինը վճարեցիր, բոլոր օրենքների հիման վրա։ Բիբո ջան, մեկ էլ տեսնեմ, որ թունավորվել եմ ու շունչս փչում է, էլի։ Այդ ժամանակ մտածեցի, լավ, ես որ մեռնեմ, ով պիտի Սանդրոյին թաղի դուխավոյով, մահախոսականով, հեռուստացույցով գունավորել։ Վա, ես էլ մեռնելու միտք չունեմ։ Մենք այդ բախտը չունենք։ Վայ, վայ, ում եմ տեսնում։ Իսկ ես ում եմ տեսնում։ Այ, Վայ, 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 ցնդած առավ։ Մարգո, Մարգո, մարդու ասա լեզուն իրեն քաշի, թե չէ։ Ալա մի հատ արի, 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 գնա անցի քու սահմանը, այ հիմի խոսի։ Ասա տեսեմ ինչ ես ասում, հա։ Ես կանցնեմ, կանցնեմ, բայց դրանից քեզ խելք չի գա, չես ունենա, չես։ Էդ էր պակաս, որ խելոքանայի, գիժ եմ, գիժ, այ որ գիժ չլեի, քեզ այդ գլուխ կդնեի, տո հերիք է, գնա շլտիկը դու ես իշի մեկը, հա։ Սանդրո ջան, դու իմ քաղցր հարևանն ես ու ամենամեծը։ Այ։ Սանդրո, Սանդրո, Սանդրո։ Հարգելի բարեկամներ, այս փոքր բաժակով, բայց մեծ սրտով ես խմում եմ մի քաղցր կենաց։ Լավ բարեկամի, ազնիվ ամուսնու և հիանալի ընկերոջ կենաց։ Ես սրտանց նրան այնքան կյանք եմ ցանկանում, որքան գինու կաթիլ կա այս բաժակի մեջ։ Անդրո! Կենացդ, Անդրո! Կենացդ, Անդրո! Կենացդ, Անդրո! Լսիր, լսիր։ Դու էդ ինչ ասացիր, հա? Լռել, ես մեծերն են խոսում։ Ես ինչ էի ասում, ինչի մասին էի խոսում։ Կենաց ճառ էիր ասում։ Հա, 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 հա։ Բիբո, քանդի Բիբո։ Հիմա քանդեմ, հիմա։ Կաց! Բիբո, Լսում եմ։ Եթե նա ուզում է խաղաղություն, թող մի հատ ոչխար մորթի, այն ժամանակ թույլ կտամ պարանը քանդել։ Վա, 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 տո ես քեզ պես ժլատ չէ, ժլատ։ Այդ թախատանը մի ջահել ցուլ ունեմ։ Դու դար, հեսա, Ալլավերդին քեզ որ։ Ես ուրախ եմ, որ ներկայ եմ այս հանդիսավոր պահին։ Քանդվում է չարաբաստիկ ճոպանը։ Աբա բռնեք մեզ։ Աբա մի հատ տուշ, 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 տուշ։ Ալլավերդի, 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 Ալլավերդի։ Այ, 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 Հիմա էս թոկն ինչ ենք անելու։ Դու տար, տար վարի, թող էլ աչքիս չերևա, տար, կրակա, կրակա, չաղացրու, շուտ արա, տար։ Դուր, տանեմ, ցեմ կրակի մեջ կրակը չաղացնեմ։ Բայց իմ կենացն էդ մասին չի։ Անդրո! Լսում եմ, ասա։ Անդրո, աբա մոտեցի։ Ես? Հա։ Ահա, մոտենա։ Ահա, թոշակը։ Շնորհավորում եմ։ Վահ։ Սպասիր, սպասիր։ Ինչ է։ Դու պետք է ասեիր Սանդրո։ Վայ, չէ, չէ, Բիբո, հարս, հարս, Այ քեզ դասարի, վայ, այ քեզ Բիբո, դավաճան։ վայ, չարս։ Վայ, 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 վայ։ Իմ ինչ այլոց, դա քեզ քիչ է։ Ես քեզ չասացի, Սանդրոյի թոշակի մասին մտածի, հա? Ինչ ասացի ես քեզ, չասացի։ Սանդրոմ! Հա, հապա մի տեսնենք։ Ահա և քու թոշակը։ Վայ։ Շնորհավորում եմ։ Վայ, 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 Բիբո ջան։ Իմ այ տղամարդ։ Այ, վայ։ Այ, վայ, ինչ եք անում։ Դու էլ ինչ տեսակ մարդ ես։ Ինչ։ Անընդհատ փտած վերնաշապիկներ ես հագնում, դες դնում ես անհարմար վիճակի մեջ։ Մարգո! Էլ ես եղավ։ Մարգո, մի հատ վերնաշապիկ Շատ է, վերցրան, շատ թող է։ հագնի։ Է, չեղավ, չեղավ։ Անհարմար վերնաշապիկներ։ Ո՞ւմ ա պես, պետք չի, պետք չի։ Այ, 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 ինչ կարիք ա, ինչ կարիք ա։ Հաքի, այ տղամարդ է։ Այ, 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 սա հասկանում է։ Այ, կարգին, սիրուն, կարգով, սարքով։ Աբա, հիմա ինչքան ուզում ես, թևը քաշի։ Տես կտոքնե, հա, հա, քաշի։ Վախ, վայ։ Էշ երկու դեպքեր է, տա։ Լավ, լավ, ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Չարը խափավեց։ Նստեք, նստեք, նստի, նստի, Քոշեր ջան, նստի։ Նստի, Սանդրո ջան, նստի։ Նստեք մի։ Կենացում ենք։ Սպասեք, Մարգո ջան, էս վերցրու քեզ։ Էս իմ թոշակի գրքույկն է։ Ես քեզանից պարզա։ Օշել։ Օշել ջան, էս էլ քեզ։ Վայ, վայ։ Բարեկամներ, հարազատներ։ Մի թանկարժեք կենաց ունեմ ասելու։ Այսօր մեր բակը մի հավք է իջել։ Նա իր թևերով մեզ երջանկություն և խաղաղություն բերեց։ Թող այլևս երբեք այդ հավքը չթռչի մեր բակից։ Քոշեր ջան, կենացդ մատաղ է։ Սանդրո ջան, Սանդրո ջան, կենացդ, վայ մե։ Մի բարձի։ Դե լավ, ջահելանա։ Թող ծերությունը չքվի, հեռանա մեզանից։ Հա, հա։ Հա, խմեք, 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 մի տեսնեմ, այ։ Մարգո ջան, խնդրենք Քոշերին։ Հա։ Թող մի պար նվիրի մեզ։ Հա, հա, Քոշեր։ Քոշեր ջան, մի պար, մի պար, գնաց։ Ոչինչ, ոչինչ, մի այսօր էս տեսակոր է, պարի, հա։ Վայ, վայ, վայ։ Վայ, վայ, վայ։ Էս ինձ է։ Վայ, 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 ստապ, ստապ, ապա, Վայ, վայ։